ավելի ձեռնտու ո՞րն է, որ սա կմինայի, որ обычный փոփոխականով գրես, մի քիչ ուրիշ ձևի է, բանը։ Նկատի ունես event target-ով, թե Չէ, մինա երեք ձևին է կարող գրես։ Ինչ-որ մատ փոքր խնդիր է, Հա։ մի բանի վերաբերյալ։ Բայց նա քլիկ կախելու կամ ինչ-որ բանի համար։ Այդ երեք ձևն է կարող օգտագործես պալիգոմի։ Դրանց մեջ համարյա տարբերություն չկա։ Չէ, մի որ հետագայում խնդիր չառաջացնի։ Օրինակ обычный փոփոխականով գրես կամ current target-ը գրես կամ this-ով գրես։ Չես հանդիպելու խնդրի։ Իհարկե, եթե ամեն մեկը իր ձևով անես, Հա։ իրանք լրիվ իդեալական կատարյալ բաներ են։ Պրոստը էդ ա, տես պահից ա, սա պահն ա որոշում, ինչ օգտա։ Պահը դրդում ա ավելի շատ, սենց ասենք։ Արդեն հուշում է, չէ։ Այ ապրես, հետի դու արդեն այնքան պետք է ոնց որ վարժվես։ Մի երկու անգամ պետք է հարցի մեջ ընկնես։ Հա, այդ է։ Մի երկու անգամ ոնց որ սխալ բան անես։ Չգիտես չկա, էլի, Հա։ բան, մի շատ հեշտ ա թվում։ Դե որ ասում պարավե իմաստուն չի լինում, չէ՞, պարավե գլխի եկածն ա ասում, հա։ Էդ ա, պետք է Կոնկրետ այս բանը շատ հեշտ ա, հետո հետագան սովորացնում եղբայր։ Բանները անում։ Ոնց որ ասել ուշ, ասել հուշում եմ, չեմ պահանջում, պահանջում։ Սկսենք կամաց-կամաց էսի հավաքեմ, մինչև հեսա վալորն եմ անում։ Էլի կոպի արա մի անգամ, չէ՞ չի լինում։ Բա, չէ, մինչև էսի բացեմ կոմպը։ Հա։ Բայց գիտես, հիմա հետաքրքիր բան ա, այդ որ վրձնում ես, այդ դոկումենտը, Հա։ որ սխմում Windows-ով է բացում, Word-ով է բացում, Հա։ Word-ի միջից որ Word-ը աշխատում է, Word-ի այդ որ copy ես անում, բան ես անում, հատկա այս բանը ատկազ է անում, այս բանը չէ։ Վիզուալը ատկազ է անում, հատկա։ Վիզուալը չի կարող, հա, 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 հա։ Դե վիզուալը գործը չի։ Չէ, վիզուալի Հա, copy արածը որ բերես։ Հա, հատկա չի բան անում, copy paste չի անում, հետո մի անգամ էլի փակում բացում եմ, նոր բան անում, հատկա փակվել է ինքը իրան վիզուալը։ Ասում եմ, не отвечает visual code։ Էդի ինչ-որ տարբեր հարթությունների բան կա, Երևի ինչ թվում է ֆոնտի, մոնտի կամ ինչ-որ այտենց հարց ա, որտեվ բայց copy paste անում գցում է, է։ Հա, ինքը copy paste պալիբոմ անելու է, նայած որպեսի ուշ է բան անում, էլի։ Հա։ Չգիտեմ ճիշտ ասած ես։ Բայց ես յուրերով գրել, բանը։ Դե ցուցակ ա։ Նա թե հավեսին P-ում ունենում տակը տեսում, չէ՞։ Այդին։ Ոչինչ չէ։ Բայց էսի դիվի մեջ չէ փակվելու։ Ջան։ Այս ցուցակը դիվի մեջ չէ դնելու, թե պետք։ Ցուցակը չէ, պետք չի։ Կանան, Գուրգեն ջան, իրականում ամեն ինչը դες մի հատ Չէ, ընդհանուր, բայց ասեմ որ համի UL-ի վրա ես կախելու քլիկ, էլի։ Հա։ Չէ, հասկացա այս բան։ Որս նայում էի, որ մի քիչ ուրիշ ձևի է բան անում, Չէ, չէ։ Ես դիվի վրա էի ուզում կախել։ Ինչքան իրան մոտիկ, այդքան լավ։ Վալեր ջան, պայլուս։ Ես սխալ չի արա, չէ։ Չէ, հեսա բայց մի հատ Ես ոչ ուրիշ ձև նկարի վրա պիտի անես բան։ Տարբերություն չկա, լեյ վրա Բայց ընդհանրապես։ Այդ նկարի վրա փորձի չէր լինում։ Մի հատիկով չէր լինում, իրենց full օբշի բանն էր։ Հեսա։ Մոդել։ Հեսա կասեմ ինչքան տարբերակ ունենք, ու հաջորդ թեման է որ անցնենք, այդ վաղ կհասկանաք թե ինչից պրծանք։ Նայեք, նայեք, ամեն անգամ այդ թազա թեմա անցնելուց հետո ժողնում ես թե ինչից պրծանք։ Հա, ինչից պրծար, ինչը պետք է Վալեր ջան, երկար բարակ ծանր աներ, որ արդեն չի ասենց աներ։ Քանի փոփոխական տեղը մի փոփոխական է, մոտավորապես այդպես բան։ Հələ դաժե ասեմ սենց, որ ֆորմոր չես գրելու, բան չես անելու, հեսա լիքը բան պարզ կլինի։ Լավ է, մտ Այ, հա, ողջ։ Մրգերի նկարախաղ տեղերը դնեմ, պզնեմ, էլի։ Ինչ կեղտոտ բաներ։ Այն բանը։ Էս այն բաներից ա, կլինկորի։ Կուխն ու սեղանի կլինի։ Սեղանի կլինի։ Հələ լավ մի նորմալ նկար չեմ ճարելու, այո։ Որ մի անգամ ինձ բան, ձեր մոտ ես ինչ ձևով ես ուզում, թե ինձ օֆիս սայթն է բան, թե ուրդից ուրդ երթաս։ Մենակ կոմպի միջից ու այդ ֆոտոյի պապկի միջից կարս, էլի կարճ անես։ Հա, մենակ եթե քո մոտ է պապկեն, Գուրգեն ջան, այդ վախտում կարս դոզած ձևով։ Ահա, տայք, հիմա եկեք գնամ միսի բացեմ։ Չէ, եղբայր, չէ, մեսը մեր բարտերի բարտեզ։ Ահա։ Սաղ կա էլի մի անգամ ես էլ հատակ չանի էլ։ Ինչ էր ասում տղեկ, ասում էր առաջի կետով պիտի յուրաքանչյուր ուր էր։ Հենց քլիկ անես, որի վրան որ քլիկ անես, առաջի կետով, երբ սեղմում ես պտղի վրա, այն դառնում է ակտիվ, նույն գծով, իսկ նախորդ ակտիվը մաքրում։ Okay։ Հիմա նայ։ Գույնով ոչ թե border բնի տաս, հա։ Տենում եք էս, վախտան։ Երբ սեղմում ես պտղի վրա, ասում այն դառնում է ակտիվ, իսկ նախորդ ակտիվը մաքրում է, օքեյ։ Երբ, եթե նույն պտղի վրա կրկին սեղմում ես, այն անակտիվանում է, օքեյ։ Արդյունքը ցուցադրող տեքստը թարմանում է ըստ ընտրվածի։ Օքեյ, այս ներքևի տեքստի մասին է խոսքը, էլի։ Հիմա օրինակ, երբ որ ես բացել եմ, ասում է դուք ոչինչ չեք ընտրել, ճիշտ է ասում արդեն։ Դեպի երբ որ բան անես, քլիկ անես, պիտի դուք ընտրել եք նարինջի։ Մի հատ ակտիվ կլաս սարքենք, որը որ վերաբերվելու է իրականում լիերին։ Չէ՞, ինչի ակտիվանում։ Հա։ Որտեղ Ջան։ Որտեղ color չես տալի։ Background color եմ տալի։ Հա, չէ, որ ground color չես տալի։ Դե այնքան որ մի բան տարբերվի։ Չէ, Հա։ որ նկարը հենց յուրերի բանն է, լի այդ ցելի Ես լիին եմ ուզում ակտիվ սարքել մի անգամ, չէ՞։ Հա, ես լիին եմ սարքում։ Ինքը չի ասում նկարի վրա, տղեկ, ոչ մի բան, ինքը չի ասում նկարը ակտիվ սարքի կամ նկարը բան։ Ոբշի տողի մասին է խոսքը, էլի։ Հա, տղեկ։ Ուրեմն, եթե առաջ լուծեի ես այս խնդիրը, լուծում էի հետևյալ ձևով։ Նախ ֆունկցիան սարքենք, fruits։ Ահա։ Պետք է գտնենք ոբշի UL-ը, չէ, լիերը, List, Համ list, հավասար է query selector all, չէ, document query selector all։ Ոչ։ UL-ի մեջի լիերը։ Այո։ Հետո Տիկ ջան, պետք է for ֆրանք։ Այո։ Ահա։ Հետո մի հատ քլիկ պետք է Պետք է հատ-հատ add event listener-ը կախեի։ Բայց լիգը պարամետրը չես։ Ահա, ես չեմ ուզում շատ, ահա, Հա, հեսա ջնջելու եմ, էլ ոնց որ ուզում եմ հիշացնեմ ինչ էր կատարվում։ Add event listener նորից, քլիկ նորից մի հատ ֆունկցիա եւ այլն։ Ալաջ ջան, հերիք չի Դու մի դիմաց սաղ գտար, սաղ էլեմենտները։ Հերիք չի զանգված ունես արդեն, հերիք չի վրա for պետք է ֆրաստիկ։ Մի հատ այդ for ֆրալուց ամեն մեկի վրա հատ-հատ add event listener-ով քլիկ ֆունկցիա պետք է կանչես։ Ինձ թվում է բավականին երկար ճանապարհ է։ Եթե մենք ունենք ծնողը, տղեկ, իտոգում ախպեր, սաղ իրար մեջ։ Չի, էլի։ Գնամ ախպեր չէ, UL-ը գտնեմ։ Չէ։ Ահա, ահա, ինչ է սրա անունը, fruit list, ախպեր, ահա, թող լինի սա։ By ID-ով գտնեմ։ Հա, կամ all չի, հա։ Ահա, գցանք ախպեր ջան լիստը, գցանք, Անդարանի չի ճիշտ։ օրո։ Հա։ UL-ի վրա add event listener պետք է կախեմ, Վալը ջան, for ֆորացել եմ, չէ։ Event։ Event չես գրում։ Հա, թել եկեք պրոստը console log-ով եմ տպեմ, տղեկ, ու հերթով նայենք։ Գնաց լավ է, target-ը գրեմ, թե չի։ Երկու ժամ գնելու ենք մանում ենք այդ օբյեկտի մեջ։ չես կարող դու։ Գնացինք։ Ահա։ Image-ին եմ, չէ՞ կլիկ անում։ Ահա, օքեյ։ Li-ին եմ, չէ՞ կլիկ անում։ Էսի UL-ն ա։ Նայ, լիքը պատահական ձևով կտցնում եմ, Վալեր։ Դե պայի վրա որ կտցնեմ, չի մտնում Վալեր ջան UL-ի շրջանակում, այսինքն P-ի կլիկը ոչ մի ձևի չի անդրադառնալու, էլի։ Նայ, P-ն դուրս է UL-ից, իրար հետ կապ չունի։ Ես կլիկս կախել եմ UL-ից վրա։ Այդ իսկ պատճառով հիմա ստե մի հատ ուրիշ խնդրի առաջ եմ կանգնել։ Տղեկ, ինձի, նայ, հələ ստատիստիկայով սենց նայեք։ Կամ ես սենց պետք է անեմ, ասեմ, յա ախպեր, image-ա կլիկ արածդ, այսինքն event target-դ image tag-ա, կամ Վալեր ջան, պետք է ասես, բանդ, target-դ span-ա, կամ li-ա, չէ, տիկ, նայ, ինչքան variant ալու, tag name-ով, հա։ Այսինքն մի իրեք variant պետք է ստուգեմ, կամ էսա, կամ էսա, կամ էսա, կամ էսա, տղեկ, բայց որ խորանում եմ, բոլոր տարբերակներն ինձ ձեռ են տալի, բացի UL-ից։ Է, հենց է, նայ, որտեվ տեղ կա, տղեկ, կլիկ ես անում, ասում է UL, նայ։ Տղեկ, այս սրանից բացի, մնացած սաղ դեպքերը ինձ ձեռ է տալի։ Եթե էսի չի կպրծնեմ, այսինքն ես ոչ թե գնալու եմ տիկ այն լավ տարբերակներով, այլ ես գնում եմ զուտ հակառակով, ասում եմ, ախպեր, ինչը ինձ պետք չի, որտեվ պետք չին ավելի քիչ ա, Վալեր ջան, քան խոսքի նրանք, որոնք պետք է։ Դրա համար կստուգենք, տղեկ, եթե event target-ի tag name-ը, հիշում ես, Վալեր, այս tag name-ը։ Էսի tag-ի անունն ա բերում մեծատառերով, օրինակի համար խոսքի UL, սենց։ Հավասար չէ, ճիշտ։ Հավասար չէ UL-ի։ Ահա, այս դեպքում ասում ենք alert, console log անենք։ Այ էլ UL-ի վրա բան չի անում։ Դե հնա։ Արեց։ Console log ես բան կախել։ Console log ես Դե արել, if-ից մեջ եմ արել, որ հանկարծ Հա, եթե հավասար չի, console log դիտեմ։ Սպասեք, այս tag name-ը ինչ է տարել։ Արա, էսի էս console log-ն ա։ Ես էլ գիտեմ, էս ներսինի հետ է։ Չէ, եղբայր ջան։ UL-ի կլիկները չի աշխատում։ Աշխատելու է image-ից, span-ից, li-ից։ Okay։ Բայց այստեղ մի հատ նյուանս կա, տղեկ։ Հիմա ես պիտի հասկանամ որ մեկն ա սրանցից։ Որ տեքստն ա, որտեղ ինքը ասում էր, ախպեր, բան կանես։ Ինչ էր ասում։ Հա, ուղղակի active class պիտի ավելացնենք։ Okay։ Դե console log-ի տեղը պիտի գրես ա active class։ Նայեք, տղեկ, այստեղ դու պիտի իմանաս ում վրա ես add անում active class։ Համա դե include-ով անում, որ Ինչ, ում ստուգեմ, ինչ ստուգեմ։ Չէ, ինչն ես ուզում, ինչի հետ ստուգես, այդ հարցն եմ տալի։ Կշեռքի մի նժարը ինչ տնես։ Չէ, այդ բաների մեջ Target Հիմա նայ, target-ով այսենց բաներ ա եկել։ Հա։ Սաղ դեպքերի համար այնպես պիտի գրես աշխ։ Li-ի վրա պատկերացնում եմ, տղեկ, ես li-ի վրա միանգամից կգնեմ բան, այդ toggle կանեմ active-ը կամ add կանեմ active-ը, ու պերճ, բայց Բայց հիմա նայ, console log անում ա target-ը, չէ՞, դու ինչի վրա ես կլիկ արել։ Որ գրենք event get target get list class։ Ում class list-ը, image-ի, հիմա image-ա եկել կլիկով։ Հա։ Image-ից վրա background color ավելցնում ես, որ դու պետք է li-դ ակտիվացնես։ Նայեք, նայեք, այսինքն նայեք։ Կամ էլ երեք, եթե այդ event get target name-ը հավասար է li, ուրեմն հատարա անում, այդ ակտիվը։ Բա որ image-ի վրա կլիկ անում չես անելու։ Կամ էլ միանգամից գրենք, եթե հավասար չի այս բանի, մեկից ադարա անում։ Չէ, նայեք, նայեք, հարցը այն է, որ իտոգում այս մարդը քլիկ է արել, տղեկ, լիի վրա, բայց պրոստը կպել է իմիջին, բայց այդ չի նշանակում, բայց մենք գիտենք, որ խո այս իմիջն էլ, սպամն էլ պատկանում են լիին։ Հակառակ խոսքի մի հատ առանց սպամի մի հատ լիի է։ Անկախ որ երկու եկեղեցի Չգիտես, ըստ է հարցը որն է, որ մենք Այնտեղ սպասեք, մի հատ բան կար, չէ, հակառակ աշխատելու բան կար, որ ներքևից է, ոչ թե ծագում իջնում է ներքև, այլ հելնում է վերև։ Էդի ոչ թե չէր ծագում, այլ ինքը պրոստը սկսում էր հակառակ հերթականությամբ կատարվել։ Բայց այստեղ, Գուրգեն ջան, չի կարա այդ դեպքը կրկնվի, գիտես խի։ Որովհետև տղեկ, հա, նայ, ինչի հետ եք շփոթում։ Էսի ես կախել եմ քլիքը UL-ի վրա։ Հա, մի հատ քլիքը։ Հա, մի հատ քլիքը, Վсё։ Որ Գիտես այդ երբ էր աշխատում, երբ որ ամեն մեկը իր քլիքը ուներ։ Եթե ես հիմա մի հատ էլ լիի վրա առանձին քլիկ կախեի, մի հատ էլ սպաների վրա խոսքի առանձին քլիկ կախեի, նոր այդ դեպքում բան կլեր։ Ինչի էր տենց ելնում, որտեվ սաղի վրա բան կար, դատչիկ կար դրած։ Դե դու մեջ մի կոպիտ ասած ոնց կարաս թանգարանի մեջի խոսքի մտնես մտ պուճուրիկ վեշ վեգալես, սաղի սիգնալիզացիա միանալու, համ գլխավոր դռանը, համ տանինը, չէ՞։ Այսինքն դու չես կարա իրեքի վրա, եթե դատչիկ ա դրած, որ պիտի ծնկծնկա, ախպեր, ձև չկա։ Իսկ ստե մի հատ դատչիկ ունենք, UL-ին կպար, կպար, չէ, չէ, ախպեր, թե մեջը ում ես կպե, Վալեր ջան, իտոգում, էդի ոչ մեկին հետաքրքիր չի։ Գլխավոր սիգնալիզացիան միանում է, պրծնում է։ Տղեկ, շատ վատ ու հետաքրքիր խնդիրի առաջ ենք հիմա կանգնած, որ հիմա չգիտենք ոնց լուծենք։ Այսինքն նայեք, ինչ է կատարում։ Դու պետք է մենակ լիի վրա բան անես, բայց մենք չգիտենք լին ուր դուց գտնենք։ Դե որտեղ նայ, Վալեր ջան, even target-ով եկել է սպան։ Դե մի ում, Գուրգեն ջան, ես ում class list-ը սարքեմ ակտիվ։ Սպանին է։ Հա, եթե հենց այդ բանի մեջը լին գտնենք, սարքենք։ Այդ if-ի մեջ։ Ինչ անեմ։ Հենց այդ լիի մեջը, if-ի մեջը, որ հավասար չի UL-ի, դա մեջը գտնենք լի, ու իրան Ոնց գտնեմ լի։ UL-ի միջի լի era։ Կարող է մեր լին բան տա, կարի տա։ Խոսքի։ Լին ID տա։ Լին ID-ն Էտա մի դիք չէ։ Հարցենը չգիտեմ ով ացու է։ Հա, այսինքն չեմ անում։ Ես չգիտեմ էսի ուր դուրս գտնեմ, ախպեր, հա։ Իմիջը, իմիջի վրից որ դուրս գտնեմ։ Իսկ կարող ես Ալա ջան, լին չունեմ։ Even target-ս չգիտեմ ով կարա լինի։ Ով ասես կարա լինի even target-ը։ Սաղի վրա է, բան կա։ Նայ, հիմա սենց ասեմ, տղեկ, եթե ես պրոստը գրեմ even target, get, class list։ Պրոստը խոսքի add անեմ։ Ակտիվ է։ Ակտիվ է։ Թագ որի վրա class-ը սխմեցի։ Նայ։ Տեքստերն ա բանելու։ Հիմա էլ լին ա ակտիվ անում։ Տեսա՞ր ինչ եղավ, Վաղ ջան, ոնց որ ներքին ինքը եկել։ Այն PowerPoint-ով որ կտեսնում էիր, միտե մի ամիցաղ էր ներկում։ Այդպես մի հատ զզվելի բան ա ստացվում, որտեվ տղեկ, մենք լիին պետք է միանգամից գունավորենք, ոչ թե մի հատ սպանին, մի հատ է նրան, մի հատ նրան։ Հա, որ լիի վրա ենք քլիկ անես։ Ну, նկարի վրա անես, սպանի վրա անես, լինքը։ Լին ակտիվ ա, ոչ թե մի։ Դե, եկեք ըստ միանգամից բան անեմ ես։ Ցույց տամ ոնց կարելի է գտնել, նայեք, այսքան վաղ մենք վերևից ենք իջել, չէ՞։ Միշտ նայել ենք, օրինակ, ոնց գտնենք, ախպեր, այն էլեմենտը, որը գտնվում է այսինչի մեջի, այսինչի մեջի, այսինչի մեջ։ Հələ ախպեր, բա որ դու հակառակն ես ուզում գտնես։ Այսինքն, մի կան գրել։ Ես գիտեմ երեխուն, ուզում եմ պապուն գտնեմ, ընկեր։ Չի լինի տենց։ Բայց այդ նշանները հակառակ հերթականությամբ լինում։ Չէ։ Մի հատ առանձին մեթոդ կա, ոնց որ, չէ, query selector որ ջան, գտնում է հարազատներին, կոպիտ ասած։ Գտնում է նախնիներին։ Բայց մի նայ, որ տանք, օրինակ, UL-ի մեջը լի կա։ Ինքը որ լինի մատե div։ Այո, նայ ինչ ենք անում։ Ինքը մինչև վերջը հելնում, թե մենք կարանք մեջտեղը, որտեղ որ մեզի պետք է, ստոպ անենք իրը։ Չէ, մենք հələ ստոպանելու մասին գաղափար չունենք, ոնց են անում вообще։ Span-ն ու image-ը li-ի մեջն է։ Okay։ Li-ն head-ն է, էնի երեխեքն են, UL-ը պապն է։ Ինքը մինչև UL հասնելու է, թե Չէ, դու պետք է ասես ինքը, դու պետք է ասես ինչ ես ման գալի։ Հա, հասկացա։ Դու պետք է ասես, որ բարեկամին ես ման գալի։ Հակառակ հերթականությամբ շարես, որ եթե հասնի Նայեք, տղեկ, մի հատ առաջի պայմանը, գրում ենք եթե event target-ի tag name-ը, Վալեր ջան, հավասար է li, էլ ոչ մի ֆինտ ու ֆլյուշկի կարիք, տղեկ, մենք այստեղ չունենք։ Էսի ավելցրի։ Հələ ակտիվ է չէ, սա էսի ակտիվ, add-ով չպետք է մնա, էլի, բայց հələ թող մնա։ Որտեղ ինքը ասում էր մնացածը պետք է հելնեն, թե չէ։ Բայց մնացածը հեչ բան ակտիվ չունեմ, որ Չէ, հեն ասում ախպեր, եթե սա մեզ պտղի վրա այն դառնում է ակտիվ, իսկ նախորդ ակտիվը մաքրվում է։ Այսինքն li-երից մենակ մեկը կարող ակտիվ լինի։ Այսինքն նայ։ Հիմա image-ի վրա կլիկ անելը չի աշխատելու, Վալեր ջան, span-ի վրա չի աշխատելու, այ որ li-ին կտստեմ կաշխատի։ Դե մի հատ ուրիշ կլաս սարքի։ Նայեք, տղեկ։ Else այն դեպքն է, տղեկ, եթե image-ա կամ span։ Հա։ Այսինքն li չի, էլի։ Տղեկ, նայեք ոնց եկա սիրուն։ Ասում եմ, ախպեր, բացառենք բոլոր այն դեպքերը, որ вообще UL կարա լինի։ Բերեցի, տղեկ, ես մեծ if-ի մեջ համախմբեցի իմ բոլոր բարի դեպքերը։ Բայց, տիկ ջան, բարի դեպքերից մեջ է ես պետք է ջոգրտեմ իրանց։ Li-ի դեպքս իմ համար լրիվ առանձին է, ես ընդ ավել ֆինտ ու ֆլյուշկի կարիք չունեմ։ Բայց, օրինակ, Գուրգեն ջան, եթե ստեղ դու else-ի մեջ ստացել ես image tag կամ span tag, կարող է չորրորդ, ութ հատ կարող է էլեմենտ կար ընդ։ Իմ համար սա else է։ Վալեր ջան, ինչ պետք է ասենք այս else-ի դեպքում։ Պետք է ասենք, եղբայր, դու ձագն ես, դու թոռն ես, կոռն ես, ախպեր։ Ընձի պետք է քու պապը, քու եսիմ ինչը։ Նայեք, հիմա նայեք։ Գրում եմ event target, ոնց է, չէ, օրինակի համար կա query selector-ով։ Կա closest։ Ջան։ Պարամետրը տալիս ես tag-ի անուն կամ selector։ Ոնց որ տալիս էր query selector-ով վաղ։ Հա, query selector։ Closest-ը բարեկամ մտքով ասում, ոնց որ Վալեր ջան։ Բայց դու հակառակ ես տալի, query selector-ի։ Դու UL-ի միջի li-ն ես ասում։ Այստեղ էլ պետք է ասես li Selector ասելով նայ, օրինակ սենց ասում ախպեր։ Not div կամ չգիտեմ, էս մի քիչ սխալ օրինակ է այս որ բերել աստեղ։ Նայ։ Դոկումենտի վրա տղեկ չեք կարա closest կանչի։ Ինչ ջան, դոկումենտից այն կողմ վերև ոչ մեկ չկա։ Դրա համար չես կարա, Վալեր ջան, document get closest կանչես, չկա այդպես մեթոդ դոկումենտի մեջ։ Դրա համար դեք էս closest մեթոդը, բարեկամ մեթոդը, աշխատում է մենակ երբ որ կոնկրետ էլեմենտ ես քցե արդեն։ Հա? Էսի ասում ես որ էլեմենտ ջան, դու գիտեմ որ պալիբոմու, չգիտեմ, դոկումենտը չես արդեն, նա քցի քո բարեկամի խոսքի։ Բարեկամ տղեկ, մենակ կարա ինքը մենակ իրա վերևիններին գտնի, էլի, ինձ չի կողքի Մի մակարդակ վերև։ Հա։ Հենց ծնողին կարա դրում։ Ինքը պաբլուն չի կարա ձեռք տա։ Մի մակարդակ վերև չէ, մի մակարդակ և ավելի վերև։ Չէ, մի կոնկրետ որ Հա, բա, պալիբոմ, մինչև դոկումենտ տենում, մինչև body տենում։ Ինչի վրա որ սխմել էր, Okay։ Այս կոնկրետ այդ մեջ ինչ որ դնում ես, թագերներ, ինքը տենում է առաջինը ծնողին, եթե ծնողն է, պետք ծնողին։ Հա, ինքը գտնելով գնում է։ Ոնց էր փոփոխականների տեսանելիության տիրույթը, տղեկ։ Ինքը սկզբից, Վալեր ջան, փորձում էր գտնել իրա տիրույթում տեսանելիության։ Եթե չէր գտնում, մի հատ վերև, մի հատ վերև, մի հատ վերև, մինչև գտներ կամ չգտներ երրորդ տակ։ Նույնն է ստեղ է կատարում, տղեկ, ինքը իրա հարազատին, այդ ձեր նշած հարազատին փորձելու է գտնի այնքան ժամանակ, մինչև հասնի կարող է խոսքի ապու, պապու, պապին։ Okay, հիմա ստե մեզ պետք է li-ն։ Նայ, closest li։ Ուր է, ուր է։ Ահա։ Նայ, image-ի վրա կլիկ եմ անում, li-ն բերում է։ Span-ի վրա կլիկ եմ անում, li-ն բերում է։ Խոսքը հենց այդ նույն լիի մասին է, բանը։ Մի այդտեղ կա ID տակ print-ի։ Ում։ Մի այդտեղ որտեղ բանով անենք, սելեկցիա գրենք լիով։ Դե եթե սա լիերը ID ունենան, կարաս գրես։ Չէ, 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 ID, բա, ոնց։ Նայ, հիմի տարբեր div-եր կա, բաներ կա, իրար մեջ են, բաներ, բայց այդ div-ի մեջը այն է, եթե գրեմ div, էլի div կա։ Կալ ասող, ID-ով չէ։ Էլ ասող միանշանակ։ ID-ով ինչի չէ, Գուրգեն ջան, որտեղ դու ուտեղ կարող լիքը ունես, չես կարող այդ ID-ն նստել մախես, էլի, այ կլասը կարաս տաս։ Պրոստը սան որ կլասը ու կետ կլասի Ես կարա իմ պրոստը ոնց էր query selector-ը։ Հա, աբիշ Կետ ID, կետ, չգիտեմ, ինչ որ մի բան։ Okay։ Բալեր ջան, պարզ է էսի։ Տիկ ջան, քեզ էլ այս տարի կպա։ Ահա։ Տվեք, target closest։ Ну, մենակ closest-ը չի որ, էլի մեթոդներ կա, որ հենց պրյամո պապում գտնելու համար, դրան առանձին կանրադառնամ, հա։ Պրոստը closest-ը շատ նման է նրան, ինչ որ դուք գիտեք, այսինքն query selector all-ի հետ կամ query selector-ի կներեք, լոգիկայով աշխատում են, հա, ու պրոստը թարս։ Ահա, всё, համի լին ունենք, տվեք, սաղ տեղերն է լին հասանելիություն ունենք։ Լրիվ նույն բանը, տվեք, կանեմ ստեղ։ Դե գիտեմ, գրում ենք ստեղ։ Constant lin հավասար է event target-ի, Վալեր ջան, ծնող lin։ Ահա։ Բայց գիտես ես ասես ինչի էսի տիկ սենց արխեին գրեցի, որովհետև ես արդեն սաղ դեպքերը քննարկել էի։ Ես գիտեի, որ ստեղ սրանք, Վալեր ջան, էս else-ի մեջ մտնում ամենա սրանք, որոնք որ խոսքի յա լիի երեխեքն են, յա ուրիշ տարբերակ չկա։ Ահա, okay։ Շատ լավ, շատ լավ։ Գնամ ստուգենք։ Ահա, սա դեպքերում է աշխատելու։ Բայց մի խնդիրը չլուծեցի այնքանով, որ մնացածը մնաց։ Կամ remove, կամ էլ բան արա, այն որ փոխում է տեղերը, եթե կա ավելացնում է, եթե չկա բան չի։ Չէ, դու ուրիշ է, toggle-ի հետ ես։ Հա։ Բայց ինքը ուզում է ախպեր նախորդները ջնջել։ Հա, ուրեմն, այնտեղ remove գրես, remove արա այն մնացած կլասները, ու add արա այն։ Պրոստը մոտով։ Բալեր ջան, այս մի դեպքը անխուսափելի է։ Ես որ չի գրես։ Չէ, նու մի տողով, օրինակ, add-ի տակը գրեի, add-ի վերևը գրեի, թող remove աներ, այնտեղ ակտիվ։ Նայ ես ինչ կամ, Գուրգեն ջան։ Կասեմ, տղեկ, հիմա մի հատ շատ էլի հետաքրքիր բան եմ անում, նայ։ Constant UL-ը, լիերը հավասար են, document selector all, բոլոր լիերը։ For each, հա, հա։ Բայց, հեսա ասեմ ինչ եմ փոխելու։ Էսի լի չի, լիսա, հոգնակի ովքեր ենք, էլի։ Էսի լի է։ Ուրեմն, լի վրա գրում ենք class list, remove, active։ Չէ։ Սա կկանչեմ յուրաքանչյուր քլիկի ժամանակ, եթե UL, նայ, այս դեպքի մեջ։ Այդ դեպքի մեջ չէ։ Եթե UL-ին չի կտացրել, այսինքն post չի տվել, սենց ասած։ Ես պետք է սաղ մաքրեմ, որ արդեն գա նորը։ Դե ես նայ, ես սաղին եմ ջնջում, ես չեմ հարցնում, դու ունեիր, չունեիր եւ այլն։ Ես սաղ ջնջում եմ, հետո ասում եմ, եղբայր, ավելացի նրա վրա, ով որ այս պահին քլիկ էր եղել։ Դե, Վալեր ջան, այսինքն ես ոչ թե գնում եմ, ավելացնում եմ, հետո ընկնում եմ մնացածը ջոգեմ, որը մաքրեմ, որը չէ, ես կոպիտ ասած մտնում եմ սենյակ, ախպեր, սաղ մաքրում եմ, ասում եմ, լավ, դու էլ կանաչ խոսքի։ Որ չեմ լինեմ, Վալեր ջան, ասեմ, արա լավ, մի բաստից ո՞րն էր էս վերջինը։ Տես, ես ինձ անիմաստ հարց չեմ ստեղծում։ Պրոստը այս բանի մեջ է կարող պրինցիպի գրենք։ Բայց ես այդ կոդը փոխել եմ մի քիչ, նայ, Հա, հոպա։ Պ-ի պահով։ Լավ չի, տակներ։ Հա։ Բայց ոչ արդյունավետ կոդ ա գրվել, տղեկ, ստեղ։ Այս սպանների պահով է, որտեղ կոնտենտը չի փոխվում։ Չէ, գիտես ինչի մասին ա խոսքս։ Query selector all-ը կարելի է տենց ակուրատնի գրել, տղեկ։ Հիմա նայ, սաղ լիերն են վերցրել։ Ալեր ջան, իմաստ ունի սաղ լիերը վերցնել այն պարագայում, ասում եմ, երբ Պետք է հավաքվենք ու հայերով թուրքերին գոլ խփենք, հա։ Հիմա նայ, այս լիերին ով որ պետք է ջնջվի, տիկ, Հա, կարող պրոստը բան։ Ունեն ակտիվ կլաս, տղեկ։ Ինչի եմ ես գնում, Վալեր ջան, 640 լին էլ ետ հանում, բերում, լցնում զանգվածի մեջ, այդքանի վրա ֆորֆրում, ասում եմ, այն պարագայում, ախպեր, երբ որ ընդամենը դիս կարա ակտիվ կլասը ունենա, տիկ ջան, երեք հատիկը։ Կարելի է, չէ, Գուրգեն ջան, քո հերի սելեկտը ռոլը մարդավար գրել, գրել եղբայր, ոչ թե պրոստը սաղ լիերը, այդպես տղեկ օպտիմալ գրելը ուր դե կարա ելնի, որոնք ունեն ակտիվ կլաս։ Всё, տղեկ, այն ժամանակ խոսքի, եթե դուք ստանալու եք զանգվածով, օրինակ եմ ասում, 20 հատ լի, հիմա կստանաս երկու հատ, երեք հատ։ Հա, եթե 20 հատն է ընտրված եղավ, տի, 20 հատի վրա եք հելի կարած եղան, օքեյ, հա, 20 հատը կար, բայց տես ինչքան արդեն ավելի փոքրանում է հավանականությունը, որ դու հավայի էլեմենտ։ Դե չէ, տիկ, դու գնում ես այն լին, որ խոսքի ասենք երբեք ոչ մեկ չերեք կապ է խոսքի, գնում ես դրա վրից ասում ես class list remove, ախպեր, այմ չի մարա, այ։ Այդ մարդը ակտիվ է չի, Վալեր ջան, ինչի ես ջնջում է դրա վրից ակտիվ։ Չէ՞։ Պարզ է, չէ՞, հիշում ես էսի CSS-ից, Վալեր ջան։ Եթե կպած էին գրում բանը, օրինակ, ասում էինք այն լիերը, որոնք ունեն ակտիվ կլաս։ Եթե մի հատ պրաբել էինք դնում կամ մեծի նշան, այդ որը լիերի մեջ գտնվող ինչ-որ էլեմենտ ակտիվ կլաս։ Ահա։ Դե գնանք, տեսնենք աշխատում է։ Պատկերացրու, չէ՞, տղեկ հաստատ։ Ոչ մեկը չունի։ Ահա, всё, գժանուց։ Դե ավելի լավ չունեն, չէ, ունեն, ոչ չունեն։ Օրինակ, հիմա այս նրան որ քլիկ եմ անում, Գուրգեն ջան, այս մեկը ունի։ Այդ մեկը ունի։ Всё։ Հետո դու որ քլիկ անես UL-ի վրա, UL-ի վրա եմ քլիկ արա։ UL-ի վրա քլիկ անեմ։ Հա։ UL-ի դեպքը ես բացառել եմ։ Չէ, որ դու UL-ի վրա ես քլիկ անում, չէ՞։ Հա։ Այնտեղ, հա, չէ, լավ է, կա ֆունկցիա կանչածը ներքևից է։ Ես դրա համար տես, ես ստուգեցի, որ UL չլինի, ես UL չլինի նոր։ Նայեք, ուզում եք մի քիչ է խորանամ ըստեղ։ Դուք մի հատից ավել չեք կարող ակտիվ էլեմենտ ունենալ։ Հա, Ախպեր, եթե մի հատից ավել չեք կարող ունենալ։ Այդ ֆունկցիայի իմաստը։ Էլ query selector all-ի ու for each վրալու, Վալեր ջան, իմաստը ո՞րն է։ 100% ըստե միշտ զանգվածը մի հատանոց է, չէ՞։ Ես կարող պրոստը գրենք լին հավասար query selector li։ Հա։ Եղբայր։ Ոչ, for each գրեցի։ Տղեկ, տեսեք, այսինքն կարելի է լուծումը, Այնտեղ li ես գրել։ Լուծումը կարելի է համ սենց խառը խշտիկ տալ։ Հա, լուծում էր, տղեկ, նատուրը թե լուծում չէր։ Կայֆով լուծում էր, ախպեր, точно աշխատում էր։ Հա, օքեյ, բան չունեմ ասելու։ Զանգված էր, մի հատանոց զանգված էր, միշտ վրեն for each էր ֆորում, բայց իմաստը որն է։ Մեզի պետք չի, որի վրա որ քլիկ եք անում, իրա Ես ոչ մի քլիկի հետ գործ չունեմ այստեղ։ Ոչ քլիկի պահը չեմ ասում, որ ծագում կլնում է, դա դիմիջից է կլնում, որի սպանի մեջ գրած է բանը։ Okay։ Այդ դրա այդ բանը պետք է հայտնվեր B-ի մեջը։ Հեսա դրանք անդրադառնում, էնի առանձին խնդիր է, չէ։ Ինդեքս բեր մտցնելու համար։ Չէ, էսի հեսա դրան առանձին կգամ։ Հիմա նայեք, տղեկ, հարցը այն էր, որ պետք է ջնջեինք ակտիվները, չէ՞, Վալեր։ Դու ունես մի հատից ավել ակտիվ, իհարկե, էս ինչ արի, տղեկ, class list չգցավ։ Link ակտիվ։ Երևի դրանից։ Հա, տղեկ, ով ասել, որ ես միշտ ակտիվ ունեի։ Բա որ չունենամ։ Առաջի անգամ քլիկ անելուց, տղեկ, ես ակտիվ չունեմ։ Ահա, սկսավ աշխատել։ Տեսա՞ր, Վալեր ջան, ինչից խնդիր տվեց։ Ես ինձ довольный գնացի, ասի, ախպեր, կեցած են ակտիվ լինկը վեգալես, որ հեսա class list-ը ջնջում ենք, բան, մեկ է հոп error։ Ինչի, որտեղ ասում է, եղբայր, բայց դու երբ որ առաջի անգամ edge-ը բացել ես, դու չունես ակտիվ, ես ինչի class list-ը ջնջեմ։ Null էր, lin, Վալեր, query selector-ը null էր ասել։ Null-ի վրա էլ տղեկ, ինչ-որ բան կանչելը, դա հանցագործություն է։ Դրա համար տիկ ջան, մի հատ на всякий случай ստուգեցի, lin արդյոք կա, թե չէ, նոր գնացի առաջ, էլի տենց ինձ довольный։ Ահա, տղեկ, հիմա էս էլ եմ փոխում, էս document-ն էլ եմ փոխում։ Պարզվում է, պարզվում է։ Էս query selector all-ը մենակ document-ի վրա չի, որ աշխատում է, տղեկ։ Այսինքն դու կարաս UL-ի վրա կանչես query selector։ Միանգամից կեցա, կոպիտ եմ ասում, տղեկ, այն վաղ որ դու գրում էիք document get Query selector-ով ապա ինքը հեչ մեր սաղ էջովդ մեկ, ինչքան HTML ունես, ամբողջ տեղերով ֆռռում էր։ Սա բան է դա։ Հիմի որ այդ query կամ query տեղը գրես բան ID կամ ինչ չենք կարող ID ID գրել։ UL-ը էսի էս վերևի Չէ։ get արածս էր։ Չէ, հա։ Դու էդ էսի չունենաս, դու ոչ մի բանը չես կարող ասես բան անես։ Հա, հիմա է որ այնտեղ գրել ենք, որ by ID-ով մի հատ div ունենք, Okay։ այդ div-ի մեջը լիքը բաներ ունենք, նույն UL-ն ու DL ունենք, ինչ որ է, մի հատ ինչ որ բան ունենք, որ մի քանի հատ է, որ այդ վերևը հայտարարել ենք, այդ document-երը կարող գրենք նաև այդ Div, query selector, query selector all, document get element by ID, տղեկ, յուրաքանչյուր մեթոդ, որը որ դուք գիտեք document-ի վրա աշխատող, այդ Նույնը query selector-ների հետ եթե կապված էլ, ունենք գտած get query ու մնաց։ Այո։ Հալա ջան, սենց ավելի օպտիմալ չի, ինքը միանգամից գիտի, որ UL-ի մեջ ման գա։ Հա։ Այսինքն տեսեք, այսքան վաղ ինքը իրականում եղել է, պրոստը ինա դու չեմ ասել, որ ոնց որ ավելի տեղից էլ չխճճվենք, բայց հիմա արդեն վсё, պարզ արդեն, հստակ գիտենք ինչ անում, էլ ոնց որ շատ արագ հասկացանք ինչի մասին է խոսքը։ Apprentice-ի համարյա նույն բանն է։ Մնում է տղեկ, շատ չխառրեք հանկարծ բայդը։ Մեկ է Կարևորը որ դուք հիշեք, կներես Գուրգեն ջան, կարևորը որ դուք հիշեք տղեկ, որ դուք պետք է ինչ-որ էլեմենտ նախօրոք ունենաք վերցրած, որ կարանաք վրեն տիկ դուք այդ բանը տրյուկները կիրառեք։ Okay, պետք է չի, հա։ Մեկ է նույն արագ պահել տալու մեզ էլի։ Հա, ինքը մի վայրկյանների բան է, բայց որ տես մի հատ հերիքա վիզուալ սես մտավոր փորձում ես պատկերացնես, գրում ես որ հա ինչ խոսքի 800 տող HTML-ից գտնի ինչ խոսքի մի 4-5 հատիկ բանից։ Ահա, տեսակ տղեկ, այսինքն մենք Այս խոսքի օրինակ Ջան։ այդ query չենք կարող դրանք document get query selector, որ այն բանի մեջ ունենք UL-ը, active գրենք UL-ը, բայց առանց Ջո գիտի։ այդ լոգերը այդ Այսօր գրես Էս։ առանց string-ի ասում։ առանց string-ի մեջ գրենք օրինակ UL-ը։ Էս սրա տեղը սենց գրեմ, Թե չէ, Բա, okay, string-ի մեջ անենք։ անեմ սենց։ String-ը հանի գրի UL, UL-ի տեղը գրի document։ Չեմ դրվում։ Սենց։ Հա, խոսքի այդ UL-ն ենք անենք, էլի։ Չէ, չէ, դիք չնջի, արի ես դեմը, Այդ UL-ը Ահա։ դիք document գրի։ Խոսքի ասեմ մտի Հա, UL-ի Գիտես ինչ ենք կարա դիք։ Որտեվ query selector-ը, query selector all-ը մենակ պարամետրով string է սպասում։ Հավատիս մի հատ բան սենց եմ Հա, Այսինքն դիգո կսպանեմ։ բայց է սենց սպասած Էս անտերը մենակ string է սպասում։ Հələ փորձի պես շատ բան։ Չէ, այդտեղ ես չի գալիս էս բանը։ Չեմ գրել։ Հաստատ տենց էր դիք։ Դե մի բան երևի շփոթում ես։ Հա։ Էսի հետ բերեմ էլ։ Ես համի Հեսա։ Ստեղ հիմա գրել եմ const data ID, գրել եմ const data ID item get attribute data close, այնա։ Կամ Հեսա։ Հեսա, հեսա, const data ID, Հա, okay, okay։ attribute, negative գրել p document get element by Էսի ID, դու data բան ես արել, դու item-ի get attribute-ն ես վերցրել, էդի string-ը։ Հա, այսինքն Դու գնացել նորմալ attribute-ը Հա, գտել ես ու հա։ որպես փոփոխական ես տվել։ Հա, Էսի նույնն է, հա, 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 չէ, որ դու շուտ զարմացա, որ ասում։ Էսի զուտ սենց մի բան ես արել, էլի պատկերացնում։ Սենց մի բան, էլի ոնց որ cell-ը տամ ստեղ պրոստը։ Հա, հա, Մոտավոր սենց մի բան է։ Հա, ինքը էլի նույն բանը տա։ Որպես string է, Դե հա, տեքստ է ինքը, սովորական attribute-ները միշտ տեքստ է, չէ՞ տալ։ Որ ես վախցոսում եմ, չէ։ Բանա փոխել չգիտեմ։ Ահա, ստեղիկ ջան, okay։ Տեսակ մի հատ remove-ի վրա ինչքան բան սովորենք։ Համ UL-ի վրա կարանք էլեմենտի վրա կարանք query selector կանչենք տղեկ, համ class բանով, համ հասկացանք ոնց կարելի է օպտիմալ գրել, պարտադիր չի միշտ այդ հա կոպիտ ասած ապուշ սաղ գալ էլ ընկնել 600-ի մեջ, գտնել, ջնջել, ես ինչ անել։ Պալիբոմու, եթե խոսքի գիտես, մի հատ ալնել ու գրի query selector-ը։ Տեսեք, նայեք, էդ էլ ա պետք կամաց-կամաց գալ դրան, այսինքն պիտի ջոգես խնդրից հետ կախված։ Վալոջ ջան, կարող է խնդիրս ունենց էր, որ պետք էր հենց query selector ալ գրել, էլի, նես չես, մի հատ տնես բանան գրել, որ չհախվի։ Միշտ էս պիտի լինի։ Ահա։ Տվեք, փաստորեն, թազա բաներից սովորեցինք closest-ը, չէ՞։ Closest-ը ինչ էր անում։ Ասում էր, ախպեր, ես կգտնեմ քո լուբոյ վերևի բարեկամ։ Այսինքն քո հորը, քո պապուն, քո պապու պապուն, քո մինչև վերջ կեթամ, ասում էր։ Այդ li տեղ գրենք UL, Ինքը կեթա UL է։ Ինքը գտնի այդ event target T մեր ծնող UL-ի։ Հա։ Okay, տղեկ, այսինքն սենց, տղեկ, մենք լյուբոյ բանի մեջի target-ի կամ լյուբոյ էլեմենտի caption-ի target-ը ստե вообще, էլի, պրոստը տղեկ, event target-ը ինչ որ էլեմենտ է։ Ես կարող եմ նույն հաջողությամբ տիկ ջան գրեի UL-ի closest եսիմ ինչը։ Closest-ը, ոնց էր closest-ը, query selector-ը, query selector all-ը եւ մնացած սաղ այդ մեթոդները, տղեկ, սովորական էլեմենտի վրա դու կարաս կանչես։ Այսինքն այդ մեթոդները միշտ գործում են էլեմենտների։ Okay։ Closest-ը մնացածի պրոստը հակառակ դեպքն էր։ Ալեր ջան, ինքը գտնում էր մենակ ծնող էլեմենտներին, ինքը կողքի հարևան լի, բան, այդպես բաներ չունի Գուրգեն ջան։ Okay։ Այսինքն որ ինքը այնքան ա Հա, այո։ Նայեք, քանի ժամանակն ա, քանի սրանց անդրադարձել ենք, էլ այս խնդիրը մի կողմ։ Եկեք как раз մի հատ ձեզի եղած չեղած այս մեթոդներն եմ միանգամից ասեմ, որ ոնց որ ձեր գործիքակազմը հարստացնեմ, դուք կարողանաք մնացած խնդիրներին ավելի մի քիչ լայն մտածեք, սենց ասած, հա։ Հիմա ես եմ եղբայր ու ուզում եմ ոչ թե հարևան վերևի closest եսի միշտ բան, հարևանիս եմ ուզում, հաջորդ li-ն եմ ուզում։ Չէ՞։ Հաջորդ li, պարյամ ոնց է, ախպեր ջան, հաջորդ li-ն ա պետք ընկեր, որ դուս գտնեմ, Վալո ջան, հաջորդ li։ Այսինքն հաջորդ li։ Այնտեղ շայլով չեմ կարող հաջորդ li։ Չէ՞։ Այնտեղ շայլով չեմ։ Ես չեմ ուզում միան գնամ մի հատ է, եսի ինչ query selector, այնտեղ հարց, ես էլեմենտը ունեմ։ Ուզում եմ ասեմ, բրատ, հարևան է, պրոստը։ Այսինքն ամենապարզ ձևով երկար ճամփով կարամ գտնեմ, Գուրգեն ջան։ Ինդեքսը ունենամ, գնամ, ասեմ այնտեղ has child index պլյուս մեկերորդ։ Կարեք, մինչև այդ մենք սենց լուծել ենք, չէ՞։ Ալե ջան, հիշում ես մի հատ խնդիր ունեինք, որ զանգվածի մեջ պահում էինք, data ատրիբուտով ինդեքս էինք պահում, չէ՞։ Որ մեկի նախորդ ու հաջորդ էլեմենտներ պետք է լինում, ասում էինք, ախպեր, ինդեքսից մինուս 1, ինդեքսից պլյուս 1։ Բայց, ախպեր, դրան պարզվում է, նորմալ լուծում կա։ Կա next sibling ու last sibling, հա։ Հաջորդ ու նախորդ էլեմենտ հասկացողություն կա տվի։ Նայ, չի ասում, ախպեր, դու կարաս սաղ այդ լինիա, սաղ են տենաս։ Մենք են ինդեքս մինուս են Պետք չէ։ Անցած դասի Ոչ, պետք չէ։ ինդեքս մինուս 1, ինդեքս պլյուս 1։ Այո։ Ոչ, եթե target-ը իմանացած լինեինք, կերանք գրենք target, պրինցիպի։ Այստեղ get այդ Այսինքն մենակ էլեմենտի Լյուբոյ էլեմենտի վրա տիկ ջան, կանչի next sibling։ Նայեք, ինչ մեթոդ ասում եմ ձեզի, event target-ը, ստե պրոստը մի հատ չգիտեմ, посредник ա ջուր, event target-ը ստե այդ պերսոնաժի չի, էլ, event target-ը պրոստը Չէ, դու դրա համար չեմ ասում, Ինֆո ունես, որ հա։ այնտեղ փորձ տվա բան անել, որ ամեն կլիկ այն որ input-ի վրա կլիկ ես անում, ու div-ի վրա կլիկը կապեի, այն որ div-ի մեջ մի քանի հատ input ունենք, ամեն input-ի վրա սխմում ես, վերևին ու ներքևին, Այո, այո։ բան, div-ի վրա կլիկը կապեի, գրեի event get target get s next Sibling-ին add, Sibling-ը, խոսքի չգիտեմ, class list կամ ես add, ինչ։ Չէ, get class list get add, ոչ մի տեղով։ Ինչ ուզում ես։ Հա։ Next, հաջորդ նախորդ։ Բայց հեսա տղեկ, հեսա մի հատ հեսա սրանք հերթով կգրեմ։ Կա որտեղ last child, next last element child, չգիտեմ, ես իմ ինչ ես։ Տղեկ, հələ նայեք ինչքան իրականում բաներ կա։ Բնականաբար մենք այս ամբողջը չենք բան անելու, նո հերթով կանենք իհարկե, բայց ես ըստից Էլ պոիսկի տեղի չես գրել։ չեմ ուզում սրանք ստեղ սրանց բաց Next. թողեմ, որտեղ Three. խճճվեք էլ։ Next sibling, տղեկ, մեկը։ Next sibling կա, տղեկ, մեկը կա next sibling-ի բան, ուր է։ Previous sibling, ես նույնի ոնց որ նախորդ է։ Այսինքն հարցն է, այս next sibling-ը հաջորդ էր։ Next-ը, հա, հաջորդ էլեմենտը։ Հաջորդ previous։ Այստեղ first child pro last child, child. Տղեկ, եկեք մի հատ այս խնդիրը մի պահ ստոպ տանք։ Անշուշտ, ստոպ չտանք։ Էլի layer-ը գիտենք, չէ՞, ոնց target-ներն են, չէ՞ մեր։ Ահա։ Ըստ այն, չէ՞, մտնում, այս click, այս մի բանի մեջ չեն մտնում։ Հա։ Եկեք ըստեղ մի քիչ փորձարկումներ անենք։ Այս ակտիվի գույնը փակեմ, որ մեզի անընդհատ չխանգարի, հա, տղեկ։ Ահա։ Թող ոչ մի կոդի տղեկ, ձեռ չեմ տալի, պրոստը մի քիչ էքսպերիմենտալ բաներ սկսենք փորձել։ Ահա։ Ուրեմն event target-ը տիկ ջան, ըստե լինա, չէ՞։ Ահա։ Գուրգեն ջան, որ գրեմ first element child։ Ստեղ մի քանի հատ բան կա։ Ահա։ Գրում եմ first element child։ Այսինքն li-ի մեջի հենց առաջին Մոլը մակարդակի console log անել։ բաները, էլեմենտները, մտիլիչ մեր բան։ Ինչ է, բան։ Child բառը արդեն հուշեց, չէ՞ որ էսի li երեխեքի մասին է խոսքը։ Բայց հենց իր տագը, հենց իր ոչ թե երեխեքի մեջ է, այլ հենց առաջին մակարդակում գրած է։ Ո՞վ է առաջինը, Գուրգեն ջան, li-ի մեջ։ Հենց span-ն ու image-ը։ Առաջինը։ Առաջինը image։ Всё, ինքը միշտ image-ն է բերել։ Այսինքն Չէ, ինչ գործ ունի, ինքը մի հատ էլեմենտ է բերում։ Ասեմ առաջի էլեմենտը բան, բացեցի li-ն, գրեցի, բայց որ մի li-ն բացում ես, image-ից առաջ ոչ span ես գրում, ոչ բան, պրոստը մի տեքստ ես գրում ու Եթե child չի համար, դատարկ է բերել, չէ, դեռ էլեմենտ չկա։ Ինքը էլեմենտ է բան գալ։ Ինքը Միանշանակ։ Այդ գրածիցը հետո, որ է span-ն եղավ, span-ը կբերի, image եղավ, image Tag, element, tag, ին, առաջի tag-ը ո՞վ է։ Tag-ով է նայ։ Վալեր ջան, event target-ը li-ն էր մեր, ճիշտ է ստեղ։ Դու չես հասկացում, Վալեր ջան, հələ ճիշտն ասում։ Նայ, ուրեմն event target-ը, էսի այն ստուգել եմ, նայ, ասել եմ, եթե event target-ը li-ն է, Վալեր ջան։ Ստեղ կոպիտ ասած այս բլոկի մեջ, ես գիտեմ, որ li-երի հետ գործ ունեմ։ Արի այս event target-ը գրեմ constant li-ն հավասար է, constant li-ն հավասար է event-ի target, այս event target բառերի տեղը գրեմ li, հա։ Հա։ Ուրեմն Վալեր ջան, հիմա սովորում ենք ոնց կարելի է արագ ձևով, արագ կերպով հասնել, նայ, ամեն անգամ Վալեր ջան, ես չեմ գրել query selector, query selector, query selector, նայ, օրինակի համար li-ն ու ձեռից տակ է, հենց մի li-ն բռնել եմ ախպեր։ Հիմա li-ի դոշերից վեգալել եմ, ասում եմ ամենաառաջ երեխուդ տուր ախպեր։ Այսինքն նայ, li-ն հո չի ասելու, ախպեր գիտես ինչ, դե գնա query selector-ով, գնա քթի ինձ, բան, արագ ասեմ վատես դու խոսքի, քո երեխեն չի խոսքի։ Դրա համար փաստորեն կա իրականում սենց մի բան, որ ասում է first element child, ասում է ախպեր, քո էլեմենտում գտնվող ամենաառաջի երեխուն տուր։ Խոսքը մենակ tag-երի մասին է, Վալեր ջան։ Ինչի՞ է այս click-ի վախ, նայ, միշտ image-ը տալի, որովհետև առաջինը image-ն է դրած։ Նայ, li-ի վրա click եմ անում, տալիս է image-ը միշտ, իրա մեջի image, բնականաբար։ Այսինքն ամեն li-ի վրա click-ը տալիս է իրա image-ը։ Եթե span-ն ու բանը տեղերով փոխեի, միշտ span-ն էր տալու տղեկ։ Ու ոնց որ, տղեկ ջան, կա first element child, Նաև կա last element child։ Այսինքն դիգե վերջինն է։ Ամենավերջի էլեմենտը քո։ Էսի տալիս է վերադարձ։ Նայեք, եթե li-ի մեջ ըլներ 6 հատ tag, last element child-ը Վալեր ջան, տալու էր ամենավերջի tag-ը։ First element child-ը միշտ տալու է մենակ ամենաառաջի պատահած երեխա tag-ին։ Էսի Գուրգեն ջան, խոսքը գիտես ոնց է։ Բայց այնտեղ է։ Հա, բայց չէ, ուրիշ բան է սա։ Դա իսկ դե մեծատառ է։ Չէ, պստի տառով, պստի տառով սկսում է։ Վալեր ջան, գիտես ոնց է ստեղ, ոնց որ պարագան ներս չի ինքը, օրինակ, span-ի մեջ դու ունենաս եսիմ ինչ, տղեկ ինքը հո էսի չի բերում։ Ինքը span-ն է բերելու, այսինքն իր առաջի, իր անմիջական երեխուն է բերում, Վալեր ջան։ Խոսքը թոռի, կոռի մասին չի։ Խոսքը իր անմիջական երեխու մասին է։ Հələ եկեք հեսա էսի գրեմ, բայց հեսա նա այս խնդրից հետո հիշացրեք, որ այս մասը մի հատ նորից անդրադառնամ, էլի։ Ահա, էս էլ ունենք, չէ՞։ Գնացինք երրորդը։ Ախպեր, ինչ-որ կա children։ Վալեր ջան, ասում է li-ի վրա get children կանչի, հրաշք կկատարվի։ Եկե քլես երկուսը կոմենտը։ Այդ միանգամից երեխեքին է տալի։ Սաղ երեխեքին։ Ինչ թեգ եղավ մեջը, բայց աբիշին գրածը չի տալի, ինքը թեգին է նայում։ Մենակ թեգն է գրում։ Չէ, Գուրգեն ջան, բան ունես, հղում ունես դեպի այդ էլեմենտ։ Չէ, հասկացա, նայ, նոր որ բան գրեցինք, նայեցինք, նո, որ ասեցի, դու պրոստը առանց սպանի, առանց ոչ մի բան, ինչ-որ բան, տեքստ ես գրում։ Դա ինքը չի ճանաչում։ Չէ, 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 ինքը տղեկ, թեգ է, թեգ։ Քո selector-ով կարաս տեքստ գտնես։ Չէ։ Չէ։ Հա, կարաս։ Կարաս գրես text content։ Էդի դու ինչ-որ էլեմենտ վրա հավելյալ բան օգտագործել, դու էլեմենտ կարաս գտնես։ Այդ դրա text content-ի։ Տեքստով կգտնես էլեմենտը, բայց հենց տեքստ չես գտնի։ Նայեք տղեկ, ինչն է իմաստը սրա։ Ուրեմն, Վալեր ջան, դու ես երեխեքին գտնելու համար, որ սաղ ստանայր։ Children, հա։ Գրում էիր query selector all, օրինակ, գրելու էիր սենց, Վալեր ջան, constant children's-ը հավասար է document query selector all picture։ Պետք է հերթով ասեիր խոսքի տիկ։ Մեր եսիմ ինչ li, որի nth child-ը եսիմ ինչ է, որի մեջ գոյություն ունի div, span, տուդիմ, սուդիմ, մուդիմ եւ այլն, սա թվարկեիր ախպեր, որ վերջում ստանայր սա երեխեքին։ Չէ, Վալեր ջան։ Դե միայն եկա պատմություն ու ես հələ հարց ա, կարա իր այդ սաղ տոշնի գնայր գտնեիր, կարող է դեպքը լինի, որ չունենաս այդքան, բայց ինչի ես այդքան հեռվից գամ։ Տղեկ, այսինքն նայեք, մինչև այդ մենք այս ամեն ինչին հեռվից ենք եկել։ Վերջնի գնացել ենք չերես document, դիմելով, գնալը, տես մի ձև ստուգել ենք, հա։ Բայց հիմի ախպեր, հաշվի առեք, որ եթե դուք ունեք ինչ-որ մեկին մոտակայքում, այսինքն սենց նայ հարցին, տիկ, մենք հիմի գիտես ինչ ենք սովորում, որ եթե հիմի ձերս տակ էլեմենտ կա, ինչ ա պետք ինձ իրա մոտակայքից, որ ինքը մոտիկ ա։ Տիկ ջան, Վալեր ջան, այս մոտիկը ոնց ենք նայում, ախպեր։ Եթե էլեմենտը ձեռի տակ ա, իրա երեխեն ա պետք քեզի, իրա ծնողն ա պետք քեզի։ Հարևանն ա պետք, նախորդ հարևանն ա պետք, Գուրգեն ջան, հաջորդ դիմի իրան, էլ մի ինգի սարուձով։ Հա, Վալեր ջան, պատկերացրի, էլ մի ինգի սարուձով, query selector-ով, query selector-ով։ Всё, ձեռք տակ ա։ Կոպիտ ասած, այն որ div գտնես, չերես սրանց, կարող div-ի մեջ Հա, սաղ ինչ ուզում ես գտի, եթե մի, տղեկ, ինչ որ էսքան վաղ բացատրեցի, էս first child, first last, last child, children, էսի վերաբերում է մի խորության մասին։ Հա, մի խորության, մի որ բան։ Այս children-ը, կարաս ասես գրես, get children, չէ, այս սրա վրա չէ։ Հա, կամ էսի Ինչ որ ասես լե։ Get query select Զանգված ա, զուտ դրա համար չեմ կարող։ Չէ, էդ եմ ասում, եթե էս էլ ա զանգված մեզի հետ։ Children-ը զանգված ա։ Children-ը զանգված ա։ Դրա վրա add listener։ Կարաս for each վրա զանգվածի վրա ոնց որ query selector-ով էիր անում, սաղի վրա add event listener կախես։ Մենք պրոստը գրեմ, հա, get children։ Նույն զանգվածից ա տալի, տղեկ, ձեզի ինչ որ query selector ol է։ HTML collection։ Այս սրան ուշադրություն դարձրեք, տղեկ, արդեն առաջի դասարան չի։ Նայեք, HTML collection։ Հա? Վալեր ջան, HTML collection նաև տալիս էր, երբ որ դու query selector ol-ով էիր, չէ՞, վերցնում։ Այսինքն տեսակով, որպես տեսակ զանգվածի, իրանք նույնն են։ Եթե որպես զանգվածի տեսակ նույնն են, ուրեմն նույն բաները, որը որ կիրառել ես նրա վրա, կարաս նույն ձևի կիրառես սրա վրա։ Պարզ ա, Վալեր։ Ահա։ Ol պրինցիպի Արեք սա բացեմ։ Կարանք քիչ օգտագործել։ Query selector ol-ը։ Հա, տղեկ, եթե ձեռի տակ ա, Գուրգեն ջան, եթե ձեռի տակ։ Եթե ձեռի տակ չի, ուզես չուզես, չի դու մի կարաս սաղ տեղերը խուսափես query select, չէ՞։ Չէ, չեմ ասում սաղ տեղերը խուսափես։ Դու կոնկրետ մեր այս պարագայում ավելի շատս է Հիմա նայեք, child-երը հասկացան։ Child-երի կամ children վեկալել է, last element child, first element child, այն sibling-ների վրով չասի, թե նոր sibling-ները ասի։ Հա, previous sibling, next sibling, եկեք էս է ցույց տամ, հա։ Վալեր ջան, էս էլ հարևանների մասին ա խոսքը։ Հաջորդ ու նախորդ հարևան։ Այսինքն տղեկ, եթե ես մի հատ էլեմենտ ունեմ, նայեք, կոորդինատ, կոպիտ ասած էլ է, կրուգով նայեք, ես ինչքան բան կարամ իմանամ։ Ես կարամ իմանամ ով ա իրա նախորդ էլեմենտը, Վալեր ջան։ Մինչև իրանից առաջ ով ա լի, սենց ասած, հա։ Ես կարամ իմանամ իրանից հետո ով կա, տիկճը։ Ես կարամ իմանամ իրա առաջի երեխուն, վերջի երեխուն, իրա բոլոր երեխեքին զանգվածով կարամ ստանամ, հա։ Գնամ այստեղ։ Ուրեր է սա անտերս տեղս։ Previous sibling-ը։ Եվ իհարկե next sibling-ը էս էջում մնաց։ Ահա։ Առաջի երկու կոնսոլն ալնել։ Ուրեմն, երբ որ ես սրան կլիկ եմ անում, ուրա քո էս իշտավեց։ Ոնի դու արի։ Previous, առաջինն է սխալվել։ Previous, Մեթոդ չէր, չէ՞, տարպես։ Էս։ Մի հատ էս բան։ Լավ, մի հատ եկեք ուսումնասիրենք տենենք էս ինչ էր։ Էսի արտասովոր բան տվեց, էս սովորական բան չէ։ Դե, բայց չէ, գրում միայն HTML։ Վերջի տեքստն ա վեգանում այդ էլեմենտի, բայց ինձ էլեմենտը ով ա չեմ ջոգում։ Ուզում կասկածել էր։ Լավ էլ է, էսի մի օգտագործեք մինչև էս, next-ն ու previous-ը մոռացեք մինչև հասկանամ էս ով էր։ Շատ տարօրինակ ձևի բան տվեց մեր։ Լավ էլ է, էս երեխեքինը հիշեք, տղեկ, այսինքն որ կարողանաս էլեմենտով իրա երեխեքին վերցնես, առաջի երեխուն, վերջի երեխուն ու իրա սաղ երեխեքին լիստով, զանգվածի տեսքով։ Տղեկ, closest-ը հիշում ենք, չէ՞։ Էս որ գրել եմ ներքևը։ Այս։ Closest-ը ինչ էր անում, Վալո ջան։ Գտնում էր բոլոր իրա պապերին, հա։ Ով որ կարդում ես, возвращаясь к следующей родственный Դե, ըստ իր ասացի, հա։ Դու ոչ գրում ես next, գրում ես next elements, Element sibling։ Ես ըստից էի copy արել։ Դա տեքստը հետ գալու։ Գրում ենք next sibling, այդ բանը։ Հա, element sibling որ գրեի կբերեր։ Հա, next։ Հա, լավ բան եք ասում։ Հələ գայնիկ փորձենք։ Next element sibling-ը ու previous-ը։ Չէ՞։ Եկեք սրանք կոմենտեմ։ Ահա։ Այսինքն ես կարամ ստանամ համ հաջորդ, համ նախորդ link։ Սրան որ կլիկ անեմ, այսինքն։ Տեսո՞վ է։ Հա, տես բերեց։ Բայց previous-ը աչքի սխալ եմ գրել։ Այնտեղ next, փորձի next-ով անի։ Հեսա previous element sibling։ Հա, ինչ-որ մի բառ սխալ է գրել։ Ահա, գնացինք։ Այսինքն սրա վրա կլիկ ենք անում, տալիս է հաջորդ ու նախորդ էլեմենտները, Վալուր ջան։ Առաջինի վրա ենք կլիկ անում, բնականաբար նախորդ չունի, հա, նախորդ չունի, Տիկ ջան, մենակ հաջորդ ունի։ Այս վերջինն է հակառակը։ Ունի նախորդ, բայց չունի հաջորդ։ Պատկերացրինք, չէ՞։ Բայց հիմա next sibling-ը տեքստի համար է։ Ջանը։ Այնա next sibling Հա, էստի, ես դրա համար զարմացա, որտեղ Էլեմենտի տեքստի համար է, որտեղ տեղ ասում է։ Տվեք, ոնց որ closest-ը ինչ էր անում, ասում էր ախպեր, գնա գտի նրա ապուպապին սելեկտորներով, բաներով, չէ՞, Վալուր ջան, այսինքն ես կարայի query selector-ի պես ասեի խոսք, ես ID-ովը կամ ես ինչ tag-ովը, բայց Վալուր ջան, երբեմն ինձ պետքա պրոստը էս իրա ծնողը վերցնեմ։ Իրա parent էլեմենտին։ Տղեկ, այս բոլոր li-երի parent-ը UL-ը չի։ Հիմա ես միշտ ստանալու եմ, ալա լավ, եկեք ես սրանք փակեմ, էլի։ Վերջում UL է։ Տղեկ, միշտ ու մեկը տեսնեմ, ես UL եմ ստանալու, խոսքը ես UL-ի մասին եմ։ Վալեր ջան, որտեվ ես li-երի անմիջական ծնողը, անմիջական ուղիղ ծնողը UL-ն ա եղել։ Եթե ես այս նույն բանը անեի ես li-երի մեջի էլեմենտների համար, սրանք միշտ li-ն էին տալու։ Որտեվ image-ի անմիջական ծնողը li-ն ա, span-ի անմիջական ծնողը li-ն ա։ Պատկերացրինք։ Այսինքն, Վալեր ջան, խոսքից թե որ ես գրել էի target event, target-ի closest li, դե կարա ես էսի փոխեի պրոստը parent element։ Վալեր ջան, այս else-ի մեջ դու կտեսնում էիր յա image tag-ին, Չէ, յա span-ին, հա։ Ներողություն, այնտեղ դու այդ բանը որ կա, ֆունկցիայի մեջ է, որ li-ն հավասար է UL-ի միջի։ Նայ։ Այդ ո՞րտեղ ես փոխել որ։ Ըստ է Գուրգեն ջան, else-ի մեջ։ Else-ի մեջ ես, այսինքն մենք ներքև ֆունկցիայի մեջ Չէ, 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 չէ։ Վալեր ջան, ինչ արի, ասի եղբայր, ես 100% գիտեմ, իմ if-երի շնորհիվ ըստեղ, բայց տղեկ։ Ես ասի իմ if-երի շնորհիվ ես գիտեմ, եղբայր, որ քո ծնողը li-ն ա։ Ասում է, բայց ինչ գիտես ես ով եմ։ Ասում եմ, վրատ, ինձ չի հետաքրքրում դու ով ես, image-ն ես, span-ն ես, թե խոսքի վաղը մյուս օր մի հատ p ես, ինչ ես։ Ասում եմ, եղբայր, ես գիտեմ մենակ մի պարզ ճշմարտություն, որ դուք գտնվում եք li-ի մեջ։ Ասես, բա որ դու գիտես, դե ասի ախպեր, դե եթե UL-ը չես, li-ն չես, Վալեր ջան։ Եթե ոչ UL ես, ոչ li-ն ես, ախպեր, յա image ես, յա span ես, էլ։ Էս է ես հո գիտեմ նաստով որ խոսքի li-ի մեջ է։ Եթե li-ի մեջ է, ախպեր, ասում եմ, հələ գնա հորդ կանչի։ Հա, վсё, պրծավ գնաց։ Կապ չունի իմ երեխեքից ով ձեռք տակ կընկնի, մի հարևան մարդ, ասում ախպեր, գնա հորդ կանչի, պետք է հետս կանչի։ Չէ՞, պատկերացրինք ինչ ա կատարվում։ Այսինքն նայեք, ես համ կարամ գնամ սաղ իմ երեխեքի հետ գործ ունենամ, այսինքն իմ սաղ children-ներին բերեմ, իմ վերջին երեխուն, նախորդ երեխուն, առաջ երեխուն։ Ես կարամ գնամ անմիջական իմ ծնող էլեմենտին գտնեմ։ Էլ որ չընկնեմ, տղեկ, տեսեք, էլ պետք չի ամեն անգամ գրել get closest։ Բան չունեմ ասելու, get closest-ն էլ ա, դու իմ բան ունես չի ծանր աշխատում։ Ինքը որտեղ Վալեր ջան, գոնե գիտի կոնկրետ որ էլեմենտի ծնողին ա ման գալիս, Ձիմենյանը է։ Բայց target, parent target, նայեք այն մեթոդները, Տիկ ջան, որոնք որ առանց այս ֆունկցիայի են կանչվում, նայեք Գուրգեն ջան, սրանք ինչով տարբերվեցին սենց ասած, որ դուք սրանց սենց չեք կանչի, տղեկ։ Closest-ը տենց ես կանչում։ Get element by ID-ն փակագծերով էլի ֆունկցիա ես որպես կանչում։ Էսի ֆունկցիա չի։ Էսի այն ամենապարյամու կապերն է, տղեկ։ Կոնկրետ էլեմենտ ես գնում, այդ get այս ինչն է, տալիս է քեզի բան։ Իրա վերև ներքև կամ իրա մեջի երև։ Всё, հեսա սրանց հատատ մի հատ ընդհանուր նորից կանդրադառնանք, բայց պլյուս մինուս, տղեկ, սա միտքը ու էֆեկտը, այս կարճ ձևերի, հա, այնա որ տղեկ չընկնենք սարուձոր ամեն անգամ այդքան երկար պրոցեսներ անենք, հա, կոպիտ ասած փորձենք մաքսիմալ կարճ ու օպտիմալ հեշտ ձևով այս խնդիրների տակից դուրս գանք, էլի։ Okay։ Շատ ա տղեկ, ես չեմ ասում, կոպիտ ասած վաղը հարցնելու եմ կամ հետո։ Չէ, տղեկ, պրոստը գաղափար կազմեք, իմացեք ինչ գործիքներ ունեք։ Պարտադիր չի, դու կարաս դռելի անունը չհիշես, բայց դու կիմանաս, որ ախպեր, այդպես բան կար, որ պատ էր ծակում։ Որ վաղը մյուս օր պետք ա քեզի, Վալեր ջան, պատ ծակես, չկայնես, ասես, արա, բայց գլոբուսի վրա տես բան կա, вообще թե չէ։ Բայց հիմի դու գիտես, Վալեր ջան, որ եթե ինչ-որ մի տեղ դու, չգիտեմ, բարդանաս, չգիտեմ, ասես, արա, բա ոնց գիտեմ, չգիտեմ, սրա ծնողին կամ սրա երեխուն եւ այլն, всё, միանգամից էդի մտքիդ կգա, որ ախպեր, մի րոպե, ես հաստատ ասես մի բան ունեի մի տեղ, չեմ հիշում անունն ինչա, ոչ է պետք ա։ Մտի Google, գրի, ախպեր ջան, էս ինչ, էս ինչ, էս ինչ բանը։ Վալեր ջան, որ դու տենաս մի տեղ գրած children, կասես, արա, հիշա, ախպեր։ Տղեկ, ես չեմ ուզում, որ դուք ինչ-որ մի բան անգիր անեք, ինչ-որ մի բան պետք չի, չեք հիշել։ Ես չեմ հիշում, տղեկ։ Այսքան բանը անհնար է հիշել։ Ես այս 7-8 տարվա մեջ հազիվ եմ այս անտերները հիշում, որտեղ հնարավոր չի այդքան բան հիշել, էլ։ Որտեղ խոսքը էսի չի, հələ էս Angular անցնենք էլի ա վրան ավելանում։ Հա? Բայց դուք պետք է ձեր գործիքակազմը իմանաք, իր այդ աշխատելու ձևը։ Դու կարող ես կոպիտ ասած, տիկ, մի ամիս հետո հարցնեմ next element siblings, այդ աչքերդ կկոցելով վրես նայ։ Բայց երբ որ պահը գա, դու հաստատ մոտավոր կհիշես ինչի մասին էր խոսքը։ Պարզ ա, չէ՞, տղեկ։ Այսինքն կան բացի այդ կանչվող ֆունկցիաներից, որոնք selector են սպասում, նաև ավելի հեշտ տարբերակներ, որոնք որ ուղիղ ձևով կապ ունեն իրանց երեխեքի, ծնող էլեմենտի և հարևանի հետ, նախորդ և հաջորդ հարևանների հետ, հա։ Հիմնական մեթոդները էս ա, տղեկ, այդ բանի, պրյամոյ достуպների հետ կապված։ Էսի պրյամոյ достуպ եմ ես անվանում, տղեկ, որտեղ հենց էսի իրոք պրյամոյ достуպ է։ Այո։ Իսկ query selector-ը հələ պիտի այնքան է թա ֆռռա մինչև գայ մի բան ուզենա։ Ահա, հիմի նույնը էս բանի։ Ըստե կարա այդտեղ ուրիշ ձև գրեի։ Ահա, հիմի հարց տարագի էս նատակի։ Ըստե UL-ը ունենք, տղեկ։ Կարամ ես սա փոխարինեմ ուրիշ ձև գրեմ։ Հիմի child, children-ն է ունեք, տղեկ, first element child-ն է ունեք, last element child-ն է ունեք, Այնտեղ UL-ն չի լինի ակտիվ, բայց մի հատ է մեկը ակտիվ։ Հա։ Չկա։ Չէ, ուզում եմ ասեմ, կարող է Գուրգեն ջան, օրինակ ավելի օպտիմալ է, որ ես չերես children գամ կամ չերես բան։ Children-ը մեկ Անիմաստ է, Տիկ ջան, գիտես։ Մի հատ է ինքը ակտիվ։ Որտեվ մեկ ա, ես query selector all-ը ներս չի դոկումենտով եմ կանչում։ Այսինքն նայ, Տիկ ջան, եթե քեզ ինչ-որ պրաստոյ բան ա պետք անես, օրինակ սա երեխեքի վրա, հա, ֆռաս խոսքի չգիտեմ, սաղին ադևեն լիսեր անես, օրինակ։ Վալեր ջան, բայց երբ որ դու խնդիր ունես, որը որ պետք է հատուկ կոնկրետ ինչ-որ մի բան գտնես քո թեկուզ UL-ի մեջից, արխեին օգտագործի query selector։ Ներս չի, տղեկ, ես ասում եմ query selector-ը բրախի։ Չէ։ Դե դեպք ա, դեպքերից ա։ Ես էսի այն դեպքն ա, որ տղեկ, ես չեմ փոխելու էս։ Որտեվ չեմ կարա փոխեմ ես։ Ես ոնց, հա, ինչ, հիմի եկ Գուրգեն ջան, դնեմ children-ի վրա for each վրա, if-երով ստուգեմ, ասեմ, որի կլասը հավասար է խոսքի բան։ Պրինցիպի մի հատ է, որ չես դիմաց չկա բան, զանգված վերցնել, փոխել։ Դո, դաժե եթե մի հատիկ չլներ, 10 հատ էլ են, մեկը իմաստ չուներ։ Լուչե ես query selector all գրեմ, տղեկ, 100% ավելի կայֆոտ աշխատելու, քան ես բռնեմ Վալեր ջան, for each վրա, կլասները համեմատեմ, կլասներ ստուգեմ, որ գտնեմ այդ էլեմենտը։ Հա։ Այսինքն ոչ մի բան, որ այդ прямой доступը ձեզի вообще պետք է։ Այսինքն ստեղ էլի прямой доступ է, այնքան հա прямой доступ, որ ես դոկումենտով մեկ չեմ ման գալ, այլ UL-ի մեջ եմ ման գալ։ Հետի արդեն կոպիտ ասած հարցը լրիվ էականորեն փոխում է։ Հա։ JavaScript-ի համար էլ է դա միանշանակ մի քանի անգամ ավելի հեշտ պրոցես, երբ որ դու UL-ի մեջից ես ասում, չէ՞։ Okay, տղեկ։ Չէ, այս բանը կանանք արդեն ջնջենք, մեզի պետք չէր։ Ոնց որ պրոստը խաղում ենք էլի մեր Ահա։ Ինչ մնաց այս խնդրի մեջ։ Հա որ։ Մի հատ կետ կար ներքև ոնց էր։ Հա, մեկի Հա, արդյունքը ցուցադրող տեքստը։ Ահա, եղբայր ջան։ Վալեր ջան, այս խնդիրը իտոգում, այս ակտիվի մոմենտը կազմակերպինք, չէ՞։ Ես չեմ փակել, տղեկ։ Չի աշխատում։ Էսի եմ փակել։ Հա։ Հիմի, այ ապրեք, ախպեր, նայ։ Վալեր ջան, տեքստը ինչի մեջ է։ Հա, այսինքն նայ, այստեղ երկու հատ դեպք ունեմ, յա li-ին են կտած, չէ՞։ Յա մեջի երեխեքին, չէ՞։ Հա։ Եթե li-ի մեջ են կտացրել, Գուրգեն ջան, ո՞վ է քո տեքստը։ Աբես։ Կարամ ես ասեմ li ջան, last, ոնց էր ախպեր։ Last children to, վերջի երեխուն ոնց գտնեմ։ Element չէ, last element չէ։ Last element չէ։ Ալեֆ ջան, էսի չի li-ի մեջի վերջի երեխան։ Text content ասա։ Console log։ Text։ Չէ՞։ Էսի մենակ li-ի խնձոր բանան, նան ինչ ստացա։ Չէ՞։ Ինչ ասեցի, ասի li ջան, քո վերջի էլեմենտը, ես Վալեր ջան, եթե վստահ չլինեի, որ HTML-ս ես եմ սարքել ու միշտ էս բանն ա վերջինը, ես էս բան չեմ կարա գրեմ։ Բայց քանի որ իմ ձեռի տակ է, ես եմ գրել, ես կարամ գրեմ, դանտե դուք ասեք։ Last element չէ։ Ու text content։ Ինչ ա մնում, տղեկ, գնամ գտնեմ եմ p-ն, constant p-ն հավասար է։ Ինչ էր դրա ծրը ID-ն, result։ Document, query selector, տղեկ, կամ get element by ID, ես չի, սրանից խուսափեցի։ Result-ը։ Ասում եմ հարգելիս, P-ի մեջի text content-ը, այո, հավասար է li-ի մեջի վերջի էլեմենտի, որը հանդիսանում է մեր span-ը, դրա մեջի text content, ասում եմ, всё, ախպեր ջան։ Ես քեզ հասկացա, դու ինձ հասկացար, վերջացա։ Նայ, ներքևը բանան, նարինջ, խնձոր, հերթով փոխում է, Վալեր ջան, չէ՞։ Բայց image-ի վրա կլիկ անելուց չի աշխատում, նայ, այդ տեքստի մասը, որովհետև պետք է գրենք հələ։ Այսինքն, էս էլ էս դեպքն է, չէ՞, Վալեր ջան, else-ն է։ Տղեկ, ես չեմ պատրաստում տնեմ 2 ժամ, նայ, այստեղ սենց կարա լինի, դու կարող ես տեղ, էս սրա մեջ, կլիկ ես արել յա image-ին, յա span-ին, որ հիմի տղեկ մի հատ էս տեղ if չգրեմ, եթե սա image է, ապա next element sibling, եթե չէ, ապա մի ախպեր, ես այդքան ներվեր չունեմ։ Ուրեմն, գրում եմ p text content-ը, Վալեր ջան, հավասար է li-ի մեջի, Գուրգեն ջան, ես իրանց ծնողին գտել եմ, չէ՞։ Ես էլ չեմ ընկնում երեխեքի մեջ բան անեմ, ստուգումներ անեմ։ Ծնողին ասում եմ, կեթաս, գտնես երեխուդ, որի անունն է span, իրա text content-ը կտաս ինձ։ Վալեր ջան, որպեսզի ես չընկնեմ ժամերով մանգամ, ասեմ, հիմի կարող է մենակ image-ն ու span-ը չէր, մի 8 հատ էլեմենտ կար մեջ։ Էդի ես բանի պահում է, էլի, որ link-ը դել ենք, Պտի ճիշտ դատենք, տղեկ։ Ես կարամ էսի if-երով գրեմ, Վալեր ջան, ասեմ, եթե օրինակի համար ուր այս անտեր, event target-ի, մոտավոր միտքը ասեմ, էլի, հավասար է, tag name-ը, կետ, tag name-ը, ախպեր ջան, span-ը, այդ դեպքում Միանգամից տիկ ջան, ես կարամ իրա text content-ը վեկալեմ, այսինքն։ Էսի պրոստը արդեն այսինքն event target get text content։ Չէ՞ Վալեր ջան։ Եվ որ պարյամը ոնց որ կտացրել եմ։ Հակառակ դեպքում ինչ պետք է ասեի, image-ն է։ Եթե image-ն է, պետք է ասեմ event target ջան։ Քո next element sibling, չէ, տես չէ, next element sibling։ Image-ին պետք է ասեմ Վալեր ջան, քո հաջորդ էլեմենտին տուր, որ վրից text content-ը կանչը։ Всё։ Այսքան իմաստ ուներ այսքան բանը, եթե կարելի էր այս ամեն ինչը մի տողով սիրուն ակուրատնի գրել։ Մի կոնկրետ, հենց կոնկրետ բան է, որ այդ դոկումենտի տեղի, դոկումենտի ու Այ, աշխատում է, точно։ Չէ, Մեծ կա։ Դոկումենտի ու կոնկրետ մեր գտած էլեմենտի միջի տարբերությունը էդ է, էլի։ Դոկումենտի սաղը, որ գրեի դոկումենտ get query selector ու span գրեի, իշքան կար կբերեր։ Բայց որ գրեցի li get query selector ու մեջը դրեցի span, կոնկրետ մեր գտած li-ի բանը, մեջի span-ը Ես կայծակնային արագությամբ ինքը գտավ էդի։ Ինքը արդեն կոնկրետ այսինքն խոճոր տեղը մանեկա։ Ոչ թե նկա, հիմա որ էլ էդի նույնը կլներ, որ գրեի query select, document get query selector span գրեի, իշքան span կար կհաներ կբերեր Հա։ Դու даже եթե Գուրգեն ջան, սելեկտորով ասում ես, որ document query selector UL-ի, այսինչ ID-ով UL-ի li, ինքը մեկը պետք է եթե նախ այդ UL-ը գտնի, հետո նոր UL-ի li, այսինքն մի մակարդակ ու կամ մի քանի մակարդակ ու բարդացնելու ես մեկը։ Անխուսափելի է, ոնց որ ստեղ։ Ես ոնց կարամ bench գտնեմ տիկ ջան ID-ով։ Նո ինչ կրուտի տանեմ, ստե կամ չի կրուտի տանեմ։ Ձևը տենց է, տենց եմ անում։ Հա? Էդի div-ի մեջ դրած ուներ, կտայր կոնկրետ div, բայց по-любому div-ին պետք է գտներ, որ div-ի По-любому մեկին պետք է գտներ, բայց երբեմն դա այդքան անիմաստ է, էլի։ Ինչև խնդիրը սենց ավելի մոտիկ չի քեզի, մի արա տես բաներ։ Li դեպքում հա բան չունեմ ասելու, իմաստ չկար, որտեվ ես կոնկրետ գիտեի, որ վերջի span-ն է, էլի։ Հա? Տեսակ տղեկ, ինչ հետաքրքիր ու մի հատ սրտից խնդրի վրա ինչքան Ինչքան բան սովորեցինք։ Ինչքան բան սովորեցինք, այո։ Դες իրականում տակից տանի ես թազա թեման մեր բացատրեցի, բայց բանը շատ լավ թեմա է, Վալեր ջան, որտեվ առանց այս մանր մուներ նյուանսների անհնար է ինչ-որ մի բան անել, էլ։ Այսինքն տես, ես այս խնդիրը լուծելու համար գիտես ինչ կռուտիտներ պետք է անեի, որ այս խնդիրը լուծեի։ Հա, բա ոնց, բայց ասենց արդեն տես ինչքան բան կար ձեռից տակ, էլ։ Մինչև էդ էլ ենք մենք սենց խնդիր խոսքի լուծել։ Բայց ուրիշ Բայց ուրիշ ձև ենք արել։ Մի ութած for each կար, մի հատ ստեղ for each տենում ես, բացի։ Հա, Վալեր ջան, հիշում ես խոսքի սենց խնդիր լուծելու համար քանի հատ for each էինք գրել։ Դե մի հատ էլ li մեջը, Ստեղ մի հատ for each տենում ես, li մեջ, հետո li վրա բան, image-ն է լուծում մի հատ բան մեջ, հետո span-ները լուծում։ Երեք հատ all պետք է ունենա այդ պրինցիպի, ու ամենքի վրա առանձին առանձին ադեպում լիսի։ Տղեկ, այս խնդիրը մեր ծրագրավորման տեսանկյունից մի քանի անգամ ավելի պարզ կլիներ, եթե ես ուղղակի գտնեի բոլոր li-երը ու իրանց վրա add event listener անում։ Ոչ թե Վալեր ջան, գնա event target-ով եւ այլն եւ այլն, բայց միանշանակ այս տարբերակը ավելի արդյունավետ է, բայց կոդի տեսանկյունից ավելի բարդ։ Այստեղ պրոստը ստեղ որ նայ Հենց դա event target, event get target-ը li li-ն է։ Li-ն Ոչ միայն։ Չէ, նա փոփոխական պիտի կարող պահել event target-ը դրան, որ get այդ բան, չէ, ոնց է next element sibling-ու մնացածը անել։ Մի քանի այստեղ այդ պահերը որ բան աներ, ոնց ասեմ, այստեղ հեշտ է խառնելը event target-ի պահը որ Event target-ը շատ է, բա հենց այդ է։ Իսկ այնտեղ հեշտ է խառնել, այնտեղ պրոստը որ գրում ես սա li-երը, li-երի Այնտեղ դու խնդիր չես image-ները, պրինցիպի կամ ինչ-որ բաներ, կամ էլ այն կապ չունի դու li վրա Լիս արդեն ձևս տակ էր։ Հենց li վրան կլիկ անես, կապ չունի։ Դե չէ, արդեն գրելու ես օրինակ this-ի ինչ որ մի բան խոսքի։ Հա? Այսինքն, տղեկ, էնի բան չունեմ ասելու, կոդի տեսանկյունից բարդ է։ Ես չեմ ասում նա լուծում չի, նա վատ լուծում է, նա քխի գա, չէ։ Հարցը այդ չի։ Հարցը այն ա, որ ախպեր, պրոստը չգիտեմ, ինչի օրինակ 6 ու 7 հատ for each վրա Գուրգեն ջան, կարող է մի 10 հատ բան է, բայց հարցին Վալեր ջան, նայ նաև այն տեսանկյունից, Գուրգեն ջան, հələ for each-ի ժանրը։ 10 հատի for each-ը 10 հատի վրա for for-ալը JavaScript-ի համար տես մի եսի միշտ չի, էլի, խոսքի այնքան կվրա, այնքան ինչ։ Բայց հարցը այն ա, որ դու ամեն անգամ ամեն li-դ վրա add event listener ես կարող։ Էդի մի հատ դու սերիոզնի բան ես անում, դա սենց աս։ Add event listener-ը տղեկ, էդի խաղը պարզ չի, ինքը դու ոնց որ գիտես ինչ ելնի, Վալեր ջան, ինչ մտնես Telegram խոսքի 2-3 հատ կանալից նամակ ստանաս։ Ինչ խոսքի Վալեր ջան, կպնես տենաս խոսքի մի 800-900 հատ կանալից նամակ ա եկել։ Ո՞րն ա քո կոպիտ ասած դաժե հեռախոսիդ համար, ո՞րն ա ավելի թեթև ելնելու։ Բնականաբար 3 կանալից նամակ ստանալ։ Նամակ ասի, այն օրը այդ որ ասում են Telegram սայթերին բաները, պատպիսկա եղել, կինոները կնայես, է։ Հա։ Լստել նայում, մի հատ սայթ կա, 199 000-ը, տալի 20, այլ 198 930, դե SMS-ը ոչ է բացվում է, պրոստը պատպիսկա է, գցել եմ կինոները, որ դու այն կինոները նայես։ Մի տղեկ, էդ ա, հետագում պիտի գնահատենք ամեն ինչը, այսինքն պիտի մի հատ անալիզ անենք, Գուրգեն ջան, մեր ունեցած ինֆորմացիայի, գիտելիքների հիման վրա պիտի անալիզ անենք, հասկանանք այս պարագայում, ախպեր, այս մեկն ա օպտիմալ, թե այն մեկն ա օպտիմալ։ Ես հիմա տղեկ ձեզնից չեմ պահանջելու, որ դուք այդ անալիզը չոթի կարողանաք անեք եւ այլն, չէ, հարցը դրա մեջ չի։ Ուղղակի ես ուզում եմ, որ դուք երկու տարբերակն իմանաք։ Որը կգտնեք այդ պահին ճիշտ ձեր համար, եթե ես իհարկե օրինակ տնային տալուց չնշեմ, որ տղեկ կոնկրետ սենց արեք, հա, օքեյ, դուք կարող եք դուք ընտրեք ինքներդ, եթե դուք այդ ճամփով եք ուզում գնաք, թե մյուսը, որովհետև կարող է իտոգում խնդիրը մի քիչ է բարդանա, տղեկ ես է զատին դնա, ասի, արա ախպեր, գործ չունեք ընկեր, ավել լավ է մի 10 հատ add event listener ավել անենք, քան թե մտնենք այդ պատմության մեջ։ Հա? Պատկերացրու, չէ, Վալեր ջան, այսինքն էս չի միանշանակ ա, որ add event listener-ի շատը վատ ա, վատ ա պալյուբոմու, բայց կարող է այն լուծումը, որը որ պիտի էդ աս, որ add event listener-ները քիչ լինի, ավելի վատ ելնի։ Իրականում տղեկ շատ դժվար ա ու շատ զոր ա, ոնց որ լուծում ու որոշում կայացնել տենց դեպքերում, որովհետև իրոք բարդ է այս ամեն ինչը, ոնց որ հասկանալ։ Պետք է մի քանի ճամփով էդաս մի օր արդեն ոնց որ իտոգի կգաս, էլի, որն ա պետք, որը չէ, էլի, հա։ Դա կարող է դեմից գրում, գրում, գրում ես, հետո այն որ հասնում ես վերջը չի լինում, իտոգան ինքը դիտում, որ այն մյուս ձևով պիտի գրեի։ Հա։ Տղեկ, մի հատ է թեմա կա, բայց արդեն պետք չի, չեմ ուզում էդի բացատրեմ։ Դրա փոխարեն եկեք մի հատ խնդիր լուծենք, որտեղ էլ չեմ ուզում ծանրացնեմ այս թեման, էլի։ Ահա, հիմի։ Վալեր ջան, հարց ունես։ Օքեյ, Վալեր ջան, ես այն հատ խնդիր ենք լուծում, գնաս։ Հիմի նայ։ Հիմի այս խնդիրը, ստե Վալեր ջան, հարց ունենք։ Տղեկ, հարց կա այս ամեն ինչի հետ կապված։ Հաստատ չէ։ Հա։ Հիմա որպեսզի տղեկ, այս next element, last element մի քիչ ամրապնդվի, խնդիր եմ տալիս։ Հա։ Եկեք ունենանք սովորական մի հատ բան։ Չէ, եկեք այս անգամ table ունենամ։ Այդքան շատ տող է պետք չէ, ընդհանուր սենց մի բան։ Նա Ամեն թե ոտին մենք պիտի բան անենք, թե չէ, առաջի տողը մենք։ Դե tbody-ի մեջ երկու հատ TR կա։ Ինչ պետք է անենք։ Պետք է գտնենք, տվեք։ Նախ t-head-ի ամեն TD-ի վրա կլիկ անելուց պետք է ստանանք այդ column-ի name-ը, դիքչո։ Օրինակ name, date, տենց էլի բանով։ Հա, այսինքն TD-ների վրա կլիկ անելուց, նայ, սենց էլի։ Սրա վրա կլիկ անեմ, Okay, Վալո, ներողջ։ Քեզ։ Ոչ ես Անտոնիայի վրան որ թե name-ի վրան որ կլիկ անենք, Name-ի, name։ Name-ի վրա կլիկ ենք անում։ Name-ի կամ date-ի վրա կլիկ ենք անում, alert-ով բերում է name կամ date։ Նո, իրա ինք text content-ը տվեք։ Հա։ TD text content-ը առաջի հերթին է տենց։ Բայց մի հատ պայման ունեմ։ Մաքսիմալ քիչ ենք օգտագործում query selector-ը։ Query selector all։ Հա, բայց Հա։ բանը, բայց պիտի սկզբից մի հատ բանը փոխես, երի մեջ։ Համաձայն եմ։ Եկեք մի հատ խնդիր վերջնական ասեմ, որ պատկերացնեք։ Նույն բանը, տվեք, ունենալու ենք T body-ի մեջի TD-ների համար, բայց այստեղ double click-ի վրա է աշխատելու մենակ։ այդ ցուցակը պիտի alert անենք։ Ու այդ Բան, TD-ի մեջի Գուրգեն ջան, մենակ բան, մենակ TD-ների մեջի տեքստ ա ինձ պետք։ Այլ եմ ասում, էլի, այդ name-ը պիտի ինչ անեմ, alert-ով ցույց տեմ։ Alert name պիտի բերի, տենց։ Alert-ով հենց name պիտի բերի կամ date պիտի բերի։ Նայեք, այս անգամ երկու հատ թեմա եմ ուղարկել, մի քիչ կարդաք։ Նայ, այդ ամեն ինչը բնականաբար բացատրել եմ, բայց ոնց որ չի խանգարի հաստատել։ Լավ օրինակներ կա էլի պատկերացնում եմ։ Սենց, ահա։ Այո։ Չէ։ Մի նայ, մի հələ սպասի։ Հիմա որ բան անես, ինչ ես Դե որ բան չանեմ։ Ավելի Բայց նայ, սենց չէ լինի, որ նայ, ես թե հետ եմ գտել, նայ, բան ID-ով, հետո թե հետի վրեն ես կլիկ եմ կախում, Երկար զգամ։ հե՞։ Հետո alert պիտի անի, event get target, որտեղ որ գնացքը get text content։ Դե բայց չի գտնում text content։ Table-ը, միանգամից գտնեք, եթե через table դե հիշում հետո։ Հա, դե ջան, տենց արում դառնի։ Դե մի տարբերակ չի։ Դե մեկը գնալու ես մի առանձին T-body-ն է գտնես։ Հապա հենց համ մտնես հետո Կարա դու տեն շուտ հապար գնաս։ Այսինքն next Next-ի, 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 next-ը, ցեպշկով կարա կեթակ, հա։ Get next, հետո get next, հա, Այո։ կարա իջնի։ Այստեղ просто որ գնում next element-ի click այն բանն է բերում, script-ը table-ից հերում է, table-ի մեջ։ Որովհետև next element sibling-ը հաջորդ հարևան էլեմենտն է։ Հա, այսինքն միանգամից next sibling անեմ։ Նայ, դու քեզ պետք է իր հարևանն ես ուզում, Տիկ ջան, թե իրա ներսի ինչ-որ բաներից ես ուզում։ Table-ը տենց իրա մեջով իջնեմ։ Ահա, դե ուրեմն քեզի կամ first element child-ն ա պետք։ Sibling-ը հարևանն ա։ Այսինքն տենց first Table-ի հարևանը script tag-ն ա։ Հա։ Չէ՞։ Բայց էս կարա հիշենք, first element-ը դեպի։ Դե նայ, table-ի մեջ երկու հատիկ take կա։ Մեր հաջորդ բանը Առաջ երեխա ու երկրորդ երեխա, չէ՞ տղեկ։ Մեր հաջորդ թագը ո՞րն էր։ Նույն բանը Գուրգեն ջան, որ tbody-ի մեջի TD-ներին պետք է անենք էլ։ Նայ, table-ը առաջ երեխան ո՞վ է։ Մեր table-ը T-head։ T-head, հետո TR-ը TD։ Չէ, հələ table-ին ով նայ։ Հա, լավ, всё, լավ։ Հա? Table-ի առաջ երեխեն T-head-ն է, երկրորդ երեխ, վերջի երեխեն tbody։ Գուրգեն ջան, կարանք չի արդեն այդ ճամփով էտա։ Գտնենք մենակ տղեկ կոպիտ ասած table-ը, ու տենց ցեպշկով էտանք։ Ես իմ ասած տարբերակով չտեսնում եմ։ Հենց արա որ օպտիմալ էլի։ Օպտիմալ, օպտիմալ է, մի տող է։ Չէ, տողերի քանակը չի մենակ։ Լավ, հեսա գնամ։ Մենք tbody վրայի, tbody վրա ենք կլիկ արել, թե TD-ի վրա ենք կլիկ արել։ TD-ի վրա։ TD-ի վրա կլիկ արելու։ Դե, երբ որ ասում եմ մաքսիմալ քիչ գրեք query selector, այդ չի նշանակում, որ вообще չի գրեք։ Եթե ջոգում եք, հասել եք մի հատ, հիշում եք ես օրինակ ոնց էի, չէ, նախորդ խնդրում լուծում։ Ասում եմ, ախպեր, օրինակ, ստե ավելի օպտիմալ է, Գուրգեն ջան, խոսքի ես արդեն query selector գրեմ, քան ուրիշ բան օգտագործեմ։ Հասկանում եմ։ Այսինքն դու գոնե գնա այնքան մոտիկ, որ Այստեղ էս մի հատ բան կա, այսինքն, բան բերում են, ու դե բերում են։ Սրանք հիշել են, սրանք ասել, այս Table գրենք։ Okay։ Այ որ անում ենք Էսի ով է դե ինձ ասում։ Էսի մեր այս TR-ն։ TR։ Okay։ Մի որ խոսքի սենδր կապնի, Yes։ Որտեղ TR-ի վրա չպիտի կախի, չէ՞, TD-ի վրա պիտի կախի։ Հա, բայց որ կախում մենք էս մենակ մի հատիկ նեին ա բերում։ Հիմա TR-ի վրա էս կլիկը կախի։ Ահա, հենց մի հատ է անեմ, օրինակ, ահա։ Նա տապան առաջարկեմ։ Կարաս բանի վրա, TR վրա, չէ՞։ Կարաս արդեն ոնց target-ը գտնես։ Որպես Հա, որևէ Չէ՞։ Որ մի հատ էլ չխորանաս։ Հա։ Որ մի կլիկով հարցը լուծես, ոչ թե երկուսի վրա կլիկ կա։ Ինչի՞ եմ փոխել target-ը, չես անում։ Պես եմ ցավի վրա փոխել։ Չէ, հետո չէ, գոնե TR-ը գցի։ TR-ը գցի Գուրգեն ջան։ Հեսա tbody-ն որ ես ախպեր, նայ։ Հա։ Ես tbody-ն գնացի ID եմ տվել, tbody։ Ես պրոստը այդտեղ, այսինքն, հա, լավ, այստեղ ոչ թե գրեի բան, այստեղ։ Նայ, ուրեմն դու կարայի ոչ թե TD-ները գտնեիր, Ոչ, այստեղ կարայի TR-ները գտնեիր, չէ՞։ TR-ները։ Հա։ Գիտես ինչի՞։ Որ նայ, Հիմա սենց հարց տամ։ TR-ների քանակն ա շատ տղեկ, թե TD-ների։ Բնականաբար TD-ների։ TD-ների։ Եթե TD-ների վրա ադևն դիսումներ կախես, հաստատ մի двойной, тройной раз դու շատ ես կախել։ Շատ ես ադևն դիսումներ ունենալու, ճիշտ է։ Դե նայ, խոսքի 3 հատ, ինչ 3 հատ TR-ի վրա, Գուրգեն ջան, add event listener կախեմ, չէ՞։ Ինչ խոսքի մի 18 հատ TD։ Դե, ու այնտեղ քեզի արդեն event target-ը, Գուրգեն ջան, TD TR-ի վրա որ կախեմ։ Event target-ով կարամ, չէ՞, գտնեմ text content-ը։ Էլ խի ես տնեմ ամեն TD-ի վրա։ Նույն տղեկ, նայեք, խնդիրը բերեք նույն գաղափարը։ Ոնց է UL-ների դեպքում անում, կամ չգիտեմ, ես սաղ li-երի վրա for չվրացի։ Ես UL-ին ասի, ախպեր, current target։ Event current target։ Թևը հավասար է։ Դե, current target։ Չէ, չէ, էս։ Ես էլ դրան вообще ուրիշ ձև կգրեմ։ Դրանից ես կգտնեի table-ը։ Հա, table-ի միջի, հա։ Table-ի միջի, first element sibling, Գուրգեն ջան, ու last element։ Ունես, չունես, երկու հատ էլեմենտ ունես։ T head-ն ա ու T body։ Ջոկի այդ բաները։ Դե պրոստը, էսի պրոստը պրինցիպի ամենակարճը էս է։ Որը։ Ну, էսի այն բանի վրան է կարճը, անչը, մի որ ստեղծումը դի չէ, էսի մի տողով սենց չէ, նո։ Պրոստը սի եսի մեն մի քիչ երկար տարբերակ, որ ֆորմորով, հələ սովոր չենք էլի, Հա։ առանց ֆորի։ Էս քեզ կմկան է դիք։ Հա, հələ մի վայրկյան է։ Ուրեմն, T, this-ը, օքեյ, առաջինը Հա, Էսի էս է։ Table-ի։ Մի հատ Պիտի ամենից բաց ասեմ։ Հա, էս է։ Body խիղճդ կտրվի։ Table-ը գտել ես, ես նորից գնացել ես table-ի մեջ body։ First element child, last element child-ն է, body չի։ Ահա։ Table-ի մեջ, դե, համի սրա անունը որ դնեիք table։ Հա։ Հա։ Համի T head-ը ով էր։ Ուր է եկել այդ բանը, ստեղ է եկել։ Table-ի first element child-ը էսի ով ա։ Մեկ բան է։ T head։ T head, հա, last element-ն է գնում է T body։ Հա, first element child-ի, first element child-ը TR-ն ա, բայց համի եթե ես գրեի table-ի last element child, կգտնեինք T body-ն, այսինքն այստեղ կարող ես գրես խոսքի բան, ինչի։ Հա, միանգամից բան է։ Գրեի table-ի last element child-ը։ Չէ՞։ Շուտ սենց էլի հնարավոր։ Չէ՞։ Այստեղ table-ը գտա, նոպրինը T head-ն է չեն գրել։ Չէ, T head-ը էսի արդեն բանում։ Հա, մի քիչ այդ պահն է, նո մոտավորապես սենց։ Այստեղ T body-ն ես արդեն T body կերպ add event listener, ոնց է խրանում։ Last element child-ը ով է, թե ում ես գտել։ Էսի T body-ն է։ Չէ, հա, last, օքեյ, հա, last last-ը element ճիշտ է, child-ը, T body-ն գտան։ Եկեք կներես։ T body-ի մեջի, T body-ի մեջի TR-ներին ոնց գտնեմ։ Այստեղ գրում եմ const TR-ը, ասում Գտա T body։ T body կետ այս sibling-ը ինչ է, C child-ը, հա։ Էդը, TR-ը, Սրա մեջ է պետք է բան, next element-ով այս T body TR-ը վերցնեմ, ու հետո element-ով target-ով։ Ինչ անես, չէ՞։ Այս T body-ի մեջ պետք է բան անեմ, next element այս TR-ը վերցնեմ, ու հետո Նայ, target-ով։ T body-ին արդեն մի քանի հատ TR-ը։ Նրա պես չի է, որ միանգամից անհետի։ T body-ի մեջ մի քանի հատ կարա TR-ը։ Դե T head-ը միշտ մի տող է, չէ՞։ Հա։ Բայց այնտեղ կարա մի 4-5 հատ լինի, այսինքն ես չեմ կարող պրոստ ասեմ սրա մեջի first element child-ը, Հա։ սրա մեջի սաղն ա։ Բայց չի վրա, Այսինքն, հա, սա TR-ները։ Հա, կպնեմ։ Նայ, ախպեր, T body-ն ես գտել եմ, այս table-ի մեջի last element child-ը։ Ապրես։ Հետո const այս հավասար է body get child-ը։ Էդի սա ինչ իրա թվը երեխեք։ Console արել ես։ Չէ։ Հələ console կանես TRS-ը տեսնի տողը։ Հա, կարող եմ դեպ տվել։ Դե, օրինակ, ես գիտեք ինչի վրա եմ զարմանում, որ ես ձեր աչքի դեմ ամեն անգամ ամեն ինչը հատարատ console log եմ անում, որ սովորեք այդ։ Հեսա, երկու հատ թռնում։ Հա, դե երեք դերենք, օքեյ։ Ահա, հետո որ գրում եմ ստեղ TRS get for each, հա։ Հա, կարող է սխալ եմ գրել։ Դրանք դու քանը գերի for each գերի արդեն։ Մեծատառ է։ Աչա։ Բայց վերջի բերում էր, է։ Դրա համար ես ասի չի լինի։ Որտեղ դե փոփոխականի վրա ենք կանչում, դրա համար չի գրվում Google-ին։ Հա, հասկանալի է։ Անշուշտ բան։ Հիմա ես կա այս պրինցիպից թռի տեղը սիկ գրեի։ Որ սենց գրեի, ինչ գրեի։ Ինչ անեիր։ Կբերեր։ Մի րոպե լսես։ Ահա բերա։ Հա։ Հա։ Ես էլ զարմանում եմ։ Ես գիտեմ որ պիտի զանգված է, էլի պրինցիպի։ Կարա, դե լոգարում ես։ Այդ double click ոնց է գրում։ Էսի Էսի ով է t-body։ Հա։ Ոնց է այդ double բանը, որ я child-ը եկավ, էսի ան է։ Էլ է պետք է, նա։ Նա պետք է որ բանը վերցնեմ, էսի Body table-ը եկալու ենք։ Հա։ Նե։ Last element child-ը ոք է։ Հիմա քեզից body-ի մեջից։ Այ ամոչի դրոնները չի պետք։ TR-ները չես ուզում գտնես։ Հա, այսինքն TR-ները վրա բան պատմեմ։ Ես ջնջի ես պրոստը։ Հա, ես ասի միանգամից TR վերցնեմ, պատմեմ TR-ը։ Անա Եվ child-ներով ո՞ւմ ես ստացել։ Մեկ բան է, Սա TR-ների։ Հա, իրենց վրա։ Alert Որը չի կարսա։ Չի աշխատում։ Աշխատում, աշխատում։ Բայց բան չէ։ Որտեղ որ սխալ էլեմենտ է եկել։ Target. Որտեղ որ գիտես։ Всё, вроде։ TH t-body-ին console տանես դրանք։ Հա, սիկ name-ը, սիկ data, սիկ է։ Ներող, Սա մեր TR-ն է։ Չէ։ Էս սրա վրա բան է։ For-ը չի աշխատում։ Չի աշխատում։ For-ը, այս for-ը, For-ը Կամոդ էլ է, for-ը չի աշխատում։ For-ը, գիտե։ Հələ տես փորձել։ Բայց չի նայ, հələ նայ, ստեղ թե body-ին գտել է։ Label, table image-ի last element-ը child-ը։ Հետո TRS-ը, հա, որոշ թե body get child-ը։ Էսիկ TR-ների զանգվածն է։ Էսիկ նայ console log-ը։ Էսիկ TR-ների զանգվածն է։ Հետո ստեղ վրան for-ը չփռում, TR, TR get add event-ը double click, ev-ը, alert-անի ev-ը get target get text content-ը։ Վրոդի նորմալ է դրած։ Նորմալ։ Ալա մի հատ է click անում, սուս։ Հա, կա։ Ռուբինան, ես բաբաթին error ունես։ Հա, ես TRS for-ը ճիշտ Ա, թողնո չէ։ Ախպեր լավ բանից ա հաստատես ես։ Չի դրանով ու բանով որ get ես անում։ Հեսա թե body Սովորական for-ը, Ռուբին։ Get child-ը։ Չէ, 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 դրանից չի։ Դրանից չի, обычный for-ը։ Դրանից հենց աղվեսը for-ը չէ, հենց именно for-ը չի աշխատում։ Բայց կա, այդ Դե կա ոչ սրանք, որ պիտի ասում ես ախպեր սարքի ուրիշ ձևի բան, զանգված։ Հա, դու Արել եմ այդպես բան։ Հա, այո, սարքում ակուր զանգված, որ կարող ես Այո։ Հա, այդ է հա։ Հա, բան, Էլի array for-ում կա, բան, բան կա, ստե դեմից գրում էիր, Array for-ում, հա, array get for-ում։ Հա, այստեղ էի գրում, պրոստը ստեղ էի գրում։ Այո, սա է կարաս գրես։ Ինչ է։ Գիտե չեմ գրում։ Ոչ որ, հա, այստեղ, ապարատ այստեղ պիտի գրեմ let term, Հա, ոնց որ սովորական բան է, թրծի թե չէ։ Այնպես գիտեի, որ սկի պիտի մտնես ի հաշիվը վերցնես։ Բայց պիտի ով որ պիտի QR վերցնես։ Հա։ Միանգամից իրենց Դե նայ, Դիկ ջան, կամ ես պիտի գնայի, հասնեի table-ին կամ t-body, ասեի դե t-body ջան, մեջը ինչքան TD կա տուր։ Բայց ինչի ես t-body-ով գնամ, Գուրգեն ջան, դե TD-ներով գնամ։ Եթե ես կարամ TR-ները միանգամից պարամոչերս children վեկալեմ, ու իրանց վրա ադեմ դիսնում։ Բայց Նա, ոչ query selector օգտագործել, ոչ Գուրգեն ջան, անտերը դու ասա, 18 հատ TD-ի վրա քլիկ կախել։ Եվս target-ը ես գիտեմ ով է, ինչ կարող։ Բայց սենց ավելի լավ կարճ չէ, ախպեր։ Այդ եմ ասում, կոդդ կարող է մի շոր ձևով կարճացնում է։ Հաստեղ պրոստը TD head-ի վրա ես քլիկ կախում, դե որ սենց բան ես անում։ Էսիկ թե head-ն է, էս թե head-ն է։ Պետք է թամ թե սրա վրա եմ սխում։ Բայց մի րոպե, դու գիտես ինչ ես գրել, դե հետ գնա կոդդ ասում, հա։ Որի վրա որ սխմել եմ, ախպեր, ինքեացումը դրա text content-ն է բերել։ Հա։ Լավ, ոնց գիտեմ, ինչ տեղի դա գրել։ Բայց մի քիչ կողքից։ Բան, Border, հե՞։ Border լի, այդ table-ի վրա։ Գիտես ասածս ճիշտ է, հա։ Հա, հասկացա։ Միամիտ թիրի թեգին ես դու սխմելու։ Հա, հասկացա։ Ոնց որ կարող պատահական ձևով ես այդ զզվելի բանը ստանամ, է։ Հա, Իրոք ասածս էն է, որ կարող եմ տնես տեքստ ստանաս, որ համ name-ը, համ data-ն տպի։ Հա, հա։ Որտեղ թռեի text content-ը, Հա։ այլ է բանը, այդ երկուսը։ Հա, մոտավորապես ոչ։ Զուտ էդ է, Կոպիտ ասած, էս նույնն է, ստեղ պիտի բերեմ դնեմ, պրոստը մի քիչ ուրիշ ձև։ Այդպես չէ։ Հա։ Այստեղ պրոստը պիտի ոչ թե last պիտի լինի, այլ դեմի էլեմենտը պիտի գտնեմ։ Էլեմենտի մեջ թռները պիտի գտնեմ։ Տո այնտեղ թռը չկա, մի հատ TD է։ Հա։ Գրում ես first element-ի first element, Հա, էլ first element child-ի մեջի first element child։ Ասանք TR-ին, էլ։ Չէ՞։ Հա։ Գեժանս բան է։ Տեսակ տղեկ, չեմ ասում տղեկ, ամեն անգամ դրեք ձեզ, εσես տանջեք, բան, բայց եթե հնարավորությունը կա, ինչի՞ չանել։ Ավելի բան է։ Եթե ավելի բան, ավելի հեշտ։ Եթե հնարավորությունը կա, տղեկ, կարաք հանգիստ անեք, էլ այսինքն պարտադիր չի դու լինես սարուձոր ամեն անգամ։